խոստովանություն, մենք բոլորս լսենք նրանց սիրո խոստովանությունները։ Այս պահին ես ուզում եմ տեսնեմ, թե ով է փորձում մեզ հետ կապ հաստատել, ու մի անգամից, այսպես ընդունեցի, ожидание подключённое. Բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ, ստեզություն, տենում եք, ժողովուրդ, իմ կապը վատա, թե ոնց, ես ինձ աթվում, իմ կապը ուսվում լավա, չէ ժողովուրդ ջան, իմ կապը լավա, և մենք տենց գնանք առաջ տեսնենք, ով է մեզ հետ կապ հաստատում, ожидание, ожидание. Բարև ձեզ. Բարև ձեզ. Ոնց եք? Իմ կապը երևի վատ է. Չէ, ձեր կապը շատ լավ է. Ոնց եք? Չեմ լսում մի ռոպե. Չեք լսում մի ռոպե? Այո, համշենահայ եք. Համշենահայ եք, համշենահայ, հասկացա, որտեղից եք մեզ հետ կապ հաստատել? Սոչից. Սոչից, ես Սոչիում արդեն շատ ծանոթներ ունեմ, Աննան, Ժաննան, Աննան, Ժաննան, մենք ընկերացել ենք Աննայի և Ժաննայի հետ, Աննան ու Ժաննան ինձ հրավերել են, տրի նոչի նա Սոչի, սենց դիկը լավ բաներ եղել, հազարներողություն, ես ինքս նվաստ տսում է, պատիվ ունեմ զրուցելու։ Իմ անունը Արևիկ է։ Արևիկ է անունը, դու լույսի պես աղջիկ, և Սոչին է քոտունը, իմ սիրուն Արևիկ, գնացինք, անունը սիրո գարուն է, անունը կեզ նման սիրուն է։ Արևիկ ջան, կասեք ձեր տարիքը, հասակը, գործը, մասնագիտությունը, նախասիրությունները, կպատմեք մի փոքր մի կեժամ ձեր մասին։ Հասակ 36 տարեկան, ամուսնացած չեմ, բաժանված չեմ, երեխա չունեմ, ազատ աղջիկ եմ։ Ուզում եք մեր հաղորդման շրջանակներում գտնեք ձեր երկրորդ կեսին։ Հա, կուզենայի։ Խնդրում եմ, ասեք ինչ ձևի տղաներ եք ուզում, ինչ ձևի լինի այդ սպիտակ ձիով ասպետը, որպեսզի կարողանա գրավել Արևիկի սիրտը։ Բարի, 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 ինձ սիրող, ձեզ սիրող, բնականաբար, եթե ձեզ ընտրի, ուրեմ ձեզ սիրող պետք անել, դժվար ձեզ ընտրի, բայց սիրի ինձ, դա մի կիչ սիրուն չի նայվ, ենի, կամ էր Արևան ջանիկ ձյաձյային, հետո էլ, աշխատասեր, հերիկա, հետքան է հերիկա, հասկացա, սյո, Արևիկ ջան, դպրոցական ինչ, դպրոցական ինչ ունա, պրոգրամայից հիշում եմ խոսքերը, չենք օգտագործում ուղակի, դրա համար մի քիչ դժվար է ինձ։ Դու կարող եք ռուսերեն խոսել, Արևիկ ջան, մի պանիմա եմ ռուսկի յազիկ, ոչի խարաշով։ Մենի ոչի նրավիցը, կգդա, երբ որ հայերը խոսում են ռուսերեն։ Հասկացա։ Արևիկ ջան, մի հատ բան հարցնեմ ձեզ, ուրեմը նայեք, մեր ես հաղորդումը համել մեր YouTube-ի պաշտոնական էջովա գնալու, ուղիղի եթերում, և մնալու է ենտեղ։ Եվ ձեր անունը ենտեղ գրվելու է, եթե ինչ-որ մեկը ուզենա ձեզ հետևել և ձեզ հետ կապ հաստատել և սիրո խոստովանություն անեք զմիմիանց, ապա ուշադիր հետևեք մեր դեպուտատի շո YouTube-ի պաշտոնական էջին և կարողա և մեր հաղորդման շրջանակներում ձեր բախտը բացվի և ես լինեմ ձեր հարցանեկան առողջության հանդիսավարը։ Ավելացնելու բան ունեք Արևիկ ջան։ Չունեմ։ Տրամադրությունը լավ է։ Հրավիրում եմ ձեզ Սոչի նույնպես։ Դուք էլ եք հրավիրում։ Նատրի նոչի ուրեմն, ու մի շապատվա կարող եք գա։ Մի շապատվա կա, երեք օր ձեր մոտ, երեք օր Աննայից մոտ։ Այո։ Օքեյ, վսյո։ Եմ նոր հայգայի մոտ։ Օքեյ, վսյո, կապի մեջ եք լինում։ Լավ եղեք, առողջ եղեք, Արևիկ ջան։ Ստեսություն։ Այո, ժողովուրդ ջան, տեսնում եք, նույնիսկ մեր հաղորդման շրջանակներում մարդիկ կարող են այդպես հայտեր ուղարկել և կարողա և բացվի նրանց բախտը և նրանք ամուսնանան։ Իսկ մենք ուզում ենք, որ նրանք ամուսնանան և բախտավոր լինեն, կապեն իրենց գեղեցիկ ընտանիքը
Եվ այդպես, եւ այնպես շատ-շատ լավ բաներ կարող եմ ասել, բայց այս պահին ուզում եմ անցնել արդեն մեր հաջորդ մասնակցին եւ տեսնենք թե ով է մեզ հետ պատրաստել։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Հազար բարի ձեզ։ Հազար ներողություն, մի բան ասեմ, այդ ձեր բանը շալվարի վրա այդյան հետքեր են, թե այդպես ինչ-որ նկարներ են։ Չէ, Ռուսաստանի դրոշն է։ Օ՜, Ռուսաստանի դրոշն եք հագել։ Ինչ ենք։ Եսեք դուք հագել եք Ռուսաստանի դրոշը, մենք էլ հագել ենք Ռուսաստանին։ Ում հետ պատիվ ունենք զրուցելու։ Ես Ռուզաննան եմ։ Ռուզաննա, սիրունի քաղցիկ ես, մամայի ու պապայի ծաղիկն ես, երկինքդ կանաչ լինի ծովիպես, ես երկը նվիրում եմ քեզ։ Ռուզաննա ջան, որտեղից եք մեզ հետ կապ հաստատել։ Մոսկվա քաղաքից։ Որտեղ։ Մոսկվա քաղաքից։ Մոսկվա քաղաքից։ Ռուզաննա ջան, կպատմեք ձեր մասին մի փոքր։ Պատմեմ։ Ես Ռուզաննան եմ, ոնց ասեցի։ Դե արդեն հասկացանք։ Շուտով կլերանա 37-ամյակս։ Գտել եք ձեր երկրորդ կեսին։ Ոչ։ Փնտրում եք ձեր երկրորդ կեսին։ Կարծում եմ, որ ինքը պետքա գտնի, այլ ոչ թե ես։ Իսկ դուք հիմա ունեք հնարավորություն մոտավորապես 5800 հոգու մոտ այնպես անել, որ այդ 5800-ից գտնվի մեկը եւ կարողանա դեզ հետ կապ հաստատել եւ ձեր բախտը բացվի։ Համարել այդ ծեղմեցի այդ կոճակը հնարավորություն այդ մարդկանց, որի վերջապես ինձ գտնեն, ինչ որ կորել են։ Հայելի, իմ արևար, այս կարանտինն մի կողմից, հասկանում ես։ Արդեն հայ, հայա, պետք է ինչ որ բան լիներ, կարանտինն մի կողմից։ Հասկացա։ Ռուզաննա ջան, իսկ դուք ինչ նախասիրություններ ունեք, ինչ նախասիրության տեր աղջիկ եք, դուք ինքներդ ձեզ պատկերացնում, եթե գաղտնիք չի կբարձրաձայնեք այդ ամեն ինչի մասին։ Ռաֆայել ջան, ես կարծում եմ, որ պետք է անցնենք դուին, որովհետև դու այդքան է չեմ սիրում այդ դուքը, ոնց որ։ Հայ, ես էլ փոքրուց այդ դուքից զզվել եմ։ Միշտ այդ դուքը, որ ասում եմ, ես չգիտեմ ինչ անեմ այդպես։ Դե ասա, մեռնեմ սրտիտ, ինչ կա, չկա։ Ես աշխատում եմ, բայց հիմա դե չեմ աշխատում, ոչ մեկ չի աշխատում։ Գեղեցկության հետ կապված։ Ինչ եք անում։ Ես ստիլիստ եմ։ Ստիլիստ, եթե ո՞նա ստիլիստ, հագցնում եք մարդկանց։ Նո, ամեն ինչն է ստիլիստի մեջ մնում, հագցնել, դիմահարդարում, վարսերի հետ կապված եւ այլն։ Օրինակ, ըստ ձեզ, ես ստիլիստ եմ հագնված։ Նո, մարդկանց ճաշակները տարբեր են, մեկի համար։ Օրինակ, ձեր ճաշակով ես ինչ ձև եմ հագնված այս պահին։ Նո, տանը երևի թե կարելի է այդ կիսը։ Ուրկեն հանեմ։ Նու հան, եթե մրսում եք, կարեք հագնել։ Չէ, ուղղակի սպիտակը վառում է, դրա համար, քանի որ ես էլ եմ քիչ տես TV-ով, տելևիզիոժի, տելևիո, տելևիզիոն շիկեմ, տես սպիտակն է, քանի որ կոտրում է տես գույնը, դրա համար մի տեսակ փորձի կոտրեմ գույնը։ Դա կնաև երիտասարդացնում է։ Այո, ես երիտասարդ եմ։ Ես երիտասարդական կայանն եմ մեր հանրապետության։ Ռուզաննա ջան, իսկ եթե գտնվի մեր հաղորդման շրջանակներում ինչ-որ մեկը, ըհը, եւ նա ձեզ սեր խոստովանի, դուք միանգամից կհամաձայնվեք, թե կասեք պիտի մտածեմ, նոր ասեմ։ Դե միանգամից կարծում եմ ոչ մի խելացի մարդ չի համաձայնվում, առավել եւս ես, որովհետեւ փոքրուց լսել եմ։ Դուք շատ խելացի եք։ 10-ը չափի նոր մեկը կտրի։ Չէ, բայց այդ փոքրուց լսածներին բանի արեք, որովհետեւ արդեն ահագին ժամանակ է 10-ը չափում եք։ Եկի ժամանակն է գցել 5-ի վրա։ Դե ասում են ուշ լինի, պուպուշ լինի։ Ուշ լինի, պուպուշ լինի, այո։ Հետո։ Պետք է երբեք շտապել, պետք է ճիշտ ընտրություն կատարել։ Դե քո հաղորդումներն ենց ա, որ մարդիկ սիրո խոստովանություններ են անում, ուզում են փնտրել իրանց երկրորդ կեսին։ Ես էլ սիրո խոստովանություն կանեմ, որ ես սիրում եմ կյանքը։ Կյանքը իր գույներով, երանգներով, լավ ու վատ կողմերով։ Չնայած հիմա կարանտինն է, բայց երևի թե ինքն էլ իր փակուղու մեջ բոլորին դնելով իր լավ կողմերն էլ ունի։ Այո, այո, շատ լավ կողմեր ունի կարանտինը։ Լավ ու վատ։ Այո։ Պատի մեջ էլ կարծում եմ պետքա տեսնենք նաև լավը։ Ես փորձում եմ լավատես լինել կյանքում։ Դա ուժա տալիս, օգնում է հաղթահարել բոլոր դժվարությունները։
Եղավ Ռուզաննա ջան։ Ռուզաննա ջան, ուրեմն բանը, դու կարող ես արդեն գրանցվել մեր YouTube-ի պաշտոնական էջ, որը կոչվում է դեպուտատի շոու։ Էս հաղորդումը այնտեղով էլ է հիմա գնում live, եւ հաղորդումը մնում է էջում։ Ես ճիշտ է Instagram-ից ջնջում եմ շատ շուտ միանգամից, բայց live-ը համել մնում է մեր YouTube-ի պաշտոնական էջում։ Էնպես որ այնտեղ էլ կարող ես կոմենտներ գրել կամ ժամանակ առ ժամանակ մտնես, կողա ինչ որ մեկ այնտեղ կոմենտներով քեզ ա որոնում։ Հասկանում ես։ Ու բախտդ կարողա բացվի ու ես լինեմ երջանիկ։ Ինձ մենակ հիմա ես պայն հետ ամ մնում։ Դուք լինեք երջանիկ, ես ջանդամ, ծավը տանեմ։ Հասկանում եք։ Ցանկանում ձեզ այդ երջանկությունը վերջապես գտնեք, ոնց որ ինչքան տեսնում եմ ձեզ հերոստա էկրաններին, միշտ խոսակցությունը գնում է, թե երբ պետքա Ռաֆուն ամուսնանա։ Այնի, այնի, ես իմ դարդը թողած ընկելեմ խալխի դարդեմ, արդեն եմ բարձրանում, հասկանում ես։ Այդ պետքա քո ծառը ջրես, նոր ուրիշի։ Այո, իսկ իմ papa ասում է սկզբից քո ծառը ջրի, հետո շլանգ ավքի գծի բաղջն։ Խելացի է եղել papi-ը դուրը։ Papa շատ խելացի էր, այո։ Ռուզաննա ջան, ձեզ բարի գիշեր եմ մաղթում։ Նորից ձեզ, բարի գիշեր։ Մեռնեմ սրտիդ, բարի գիշեր, լավ մնա, առողջ եղի, շնորհակալություն լավ խոսքերի համար եւ հուսանք այս ամենը շատ շուտ կանցնի եւ դու կգտնեք ձեր երկրորդ քեսին։ Հուսանք։ Եղավ Ռուզան ջան։ Հաջողություն։ Պակա։ Պակա, պակա։ Ժողովուրդ ջան, երկու զանգ եւ երկուսն էլ փնտրում էին ամուսին, ընկեր, հասկանում եք, դեռ էլ չի գտնվել այն մեկը, որ սեր խոստովանի։ Kiss, love, ասի ես քեզ սիրում եմ, ես քեզ սիրում եմ, դու ուրիշին, մեկ ուրիշն է քեզ սիրել, մեկ ուրիշն է քեզ գուրգուրում, մեկ ուրիշն է քեզ սիրել, մեկ ուրիշի հետ արթնացար, մեկ ուրիշի հետ պարկեցիր, մեկ ուրիշն էլ քեզ նայելով, մեկ ուրիշին ասեց այո։ Ահա, հայտ ուղարկել են, սպասում ենք, բայց չեն միանում։ Դրա համար մենք հիմա, որպեսզի շատ չտանջվենք, ժողովուրդ ջան, կանցնենք առաջ եւ կտեսնենք, թե հաջորդ մեր մասնակիցն ով է եւ ով է ուզում սիրո խոստովանություն անել ուղիղ եթերում հանդրության առաջ։ Աժդանիե Մար Մատեվոսյան։ Մաթոսան, ողջույն։ Բարե։ Չեք հիշում ինձ։ Դե լավ, մի հիշեք։ Դες պետքա։ Որտեղից պետքա հիշե, հիլա ասա, ցավը տան։ Ես ձեր հետ էլ եմ խոսացել, ծեր եմ խոստովան է։ Էլի սենց էիք։ Չէ, ուրիշ ձեր էի։ Ո՞նց էի։ Հաց էի սարքում։ Գիշերվա կեսին հիշում։ Հա, այն որ սենց ուջուրի բլիտիկներ էի պատրաստում ընկերոջդ համար։ Ընկերոջը տանեցիների բոլորի։ Տանեցիներ, բա այսօր ինչ ես գժվել։ Այսօր սենց սիրուն ու սիրուն չի։ Ես շատ սիրուն եմ, իսկ ես ինչա, տանը ներկայաց, չէ, ես ինչ կերպարա, տանը ներկայացում եք խաղում, դու խաղում ես ցեզեր։ Չէ։ Դե տուն ասել են ցեզեր պատրաստի, դու ուրիշ ձև ես, հասկացա, ցեզեր ես դարձել։ Ես երկում եի այսօր։ Որտե՞ղ։ Վաչեի էֆիրում երկում եի։ Դու բոլորի էֆիրում երկում ես ու խաղում ես, ցավը տա։ Հա, նույն ցավը սա։ Իսկ երկես իմ էֆիրում մի հատ որ խտրեմ։ Հա, կարամ երկեմ։ Դե էլ մի հատ տեսնեմ, որ ոնց ես երկում դու։ Լավ, մի ուսեմ։ Մի հատ դզվի, մի հատ, մի հատ դզվի, դզվի։ Մի վարքյան, մի բան եմ մոռացել։ Ինչ ես մոռացել։ Ավելի չբերես անգամ։ Հա, ակնոցներս։ Ակնոցները։ Դավայ, եթե տեսնեմ ինչ ես երկելու հիմա։ Չորս դոլշեկա բանա, ոսկի սիտալականա, ուզող չունեն, ով դե աման, էտ էլ բախտի բանա, չորս դոլշեկա բանա, ոսկի սիտալականա, ուզող չունեն, ով դե աման, էտ էլ բախտի բանա։ Գիզի դար։ Ահա։ Էլի պետքա երկես։ Չէ, վсё։ Պետքա։ Ապրես, հրաշ, մի հատ կան ինձ կասես, նորից հիշացնես քո մասին։ Ես Մարիամ Խաչատրյանն եմ, քաղաք Էջմիածնի։ Քաղաք Էջմիած, դու Էջմիածնից ես։ Այո։ Այ հրաշ կանձնավորություն, շատ պոզիտիվ մարդ ես, շատ դրական մարդ ես։ Ապրես, որ դու այսքան լավն ես։ Իսկ մասնագիտությամ դու ով ես։ Ես դիպլոմով էկոնոմիստ եմ, իսկ աշխատում եմ փող մանիկյուր, ոտ, մոտ, տենց։
Իսկ սենց ես գնում միշտ մանիկյուր ոտ մոտ անելու։ Չէ, բայց մենք ես մենին եմ տան կուպջով քաշում ես այդ պատկերացնեմ կոմոդ պատկերացնեմ այդ աղջիկները կանայք որ ես նստած եմ կոմոդ ես դու երկում ես նայես սենց կերպալ այդ մարդկանց դեմ դա համ մոտավորապես ու տենց է հասկացա Մայրամ ջան Մայրամ ապրես որ դու այսքան հետաքրքիր մարդ ես շնորհակալություն դեմ մի հատ էլ սեր խոստովանի ուղիղ եթերում մի հատ սեր խոստովանի ուղիղ եթերում ու քեզ ասեմ առայժմ ու ապրես որ դու տրամադրությունս բարձր պահեցիր ես վստահ եմ այսքան մարդը նույնպես ցավը տա կարամ մեկ ու մեջ կարդամ էլի ստեղ կան կարաս մեկ ու մեջ է կարաս մենակ կարդաս իս գրածա քո մոտ ցավ տենց Ահա։ Դավայ։ Ես Իմանուշ Հայաստանի արևահամ բառն եմ սիրում։ Մեր հին սազի ողբանվակ լացակումած լալն եմ սիրում։ Աննանման ծաղիկների ու վարդերի բույրը վառման ունայրան աղջիկների հեզաճկուն պալն եմ սիրում։ Սիրում եմ մեր երկինքը մուգ, ջրերը ջինջ, լիճը լուսե, արևն ամռան ու ձվերման վիշակած բան Բուքը վսեմ, մթում կորած խրճիթների անհիշատակ պատերը սև, անհյուրընկալ, անհյուրընկալ պատերը սև, ու հնամյա քաղաքների հազարամյա քարն եմ սիրում։ Ապրես, հրաշք, Մայրամ ապրես, բայց խոստացի, որ հաջորդ անգամ, երբ որ մենք միասին կապ հաստատենք, այս բանավորությունը գոնե անգիր կսովորես։ Լավ, մի քիչ մոռանում եմ, մի քիչ յառուսկա խոս։ Ես լավն եմ։ Չեմ ուզում քեզ ասեմ հաջողեցի, չի հետաքրքիր պերսոնաժ ես դու։ Դու ուզում ես դերասանուհի դառնաս։ Շատ եմ ուզում։ Խնդրում եմ, դու ինձ դերեր գրի, մենք միասին կարող ենք երբ ինչ-որ համագործակցենք, շատ եմ խնդրում։ Հա։ Որովհետև մենք ունենք նոր նախագծեր մեր YouTube-ի պաշտոնական էջով, աղջի ստրվի տեղը բան եմ ասում։ YouTube-ի պաշտոնական էջով բան ունենք, նոր հաղորդումներ ունենք ու ընդեղ կարող ենք մի հատ հետաքրքիր բան լինի, որ կարողանանք քեզ հետ համագործակցենք։ Okay։ Լավ։ Լավն է դե Մարիամ ջան, եղա մեռնեմ սրտից, կապ։ Շնորհակալություն հարցի համար, հաջողություն, կհանդիպենք։ Այո, ժողովուրդ, ասեք որ լավն է, պոզիտիվ, դրական, մի հրաշալի անձնավորություն, մի վառ լուսավոր կետ։ Այո, մենք շարժվում ենք առաջ եւ տեսնենք թե ով է հաջորդ մեր մասնակիցը եւ ով է ուզում սիրո խոստովանություն անել ուղիղ եթերում։ Արի ամուսնանանքն է ուղիղ եթերում, ես Ռաֆայել Յանոսյանն եմ, ձեր խոնարհ ծառան եւ տեսնենք թե ու մտենք մենք այս պահին կապ հաստատում բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Լավ, դուք ո՞նց եք։ Լավ, հրաշ կանձնավորություն։ Ձեզ մի տեսեք ցենց ուրիշ ձև մտակ եֆիր։ Մի հատ անհամեստ հարց կարելի է տալ ձեզ։ Այո։ Ժամը արդեն գիշերվա 1000-ն է, դուք ցենց քսված, պատրաստված, դզված։ Եթե եք բամակրվելու։ Կսված չեմ, բայց։ Կսված չէ։ Բայց ինձ աչքերը ոնց որ ցես թե իմ էկրանից է տենց երևում։ Ինձ մի պատ թված նշան դրեքից եք գալի, տենց նոր եկել եք տուն եմ որ ցենց եկել եք հզտին կտվել եք, դες նստած եք։ Չէ, պատրաստվում եմ քնեմ։ Պատրաստվում ես քնես, էլ ասա քո անունը, հրաշք անձնավորություն։ Անահիտ։ Անահիտ, Անահիտ քանի տարեկան ես։ Կլինի չասեմ։ Կլինի չասես։ Անահիտ ունես նախասիրություն։ Ինչ շատ լավ է այդ հարցի շուրջ որ այդքան երկար մտածեցիր, ես ավելի քիչ էի պատկերացնում։ Ունես ընկեր Անահիտ։ Ոչ։ Իսկ ուզում ես ունենաս ընկեր։ Ոչ։ Բայ ինչ ես ուզում դու։ Անահիտ ջան։ Անահիտ։ Ես։ Այո։ Ինչ որ բան ուզում ես։ Նայ, ես էլ ունեմ ապելսին։ Ահա, ողջունեմ ձեզ։ Խնձոր, բանան, ասես ինչ որ բան ու չէ, օկե, միք չեք ուտում, օկե։ Ինձ եք ուզում ողջունեք։ Այո։ Խնդրեմ, ես լսում եմ ձեր ողջունները։ Ուզում եմ ողջունեմ ձեզ։ Ահա։ Ողջունեմ մեր քաղաքի բոլոր ժողովրդին։ Իսկ ձեր քաղաքը որտեղ է։ Հոկտեմբերյան։ Օհ, դու Զեմլյակ ես ինձ։ Այո։ Ապրես, ապրես, հրաշք, խզարիլ է, ասա։ Դրա համար ինձ պատահական չի սպասում, որ
կմիանան, բայց ամեն դեպքում ես երթվում եմ, չի սպասում, որ կմիանան քեզ, Գայ ջան։ Գայ, իսկ դու ուրախանում ես, որ ես հոկտեմբերյանցի եմ։ Գայ չէ, Անահիտ։ Անահիտ ջան, Գայան ախիացի չգիտեմ։ Անահիտ ջան, իսկ դու ուրախանում ես, որ ես հոկտեմբերյանից եմ։ Միանշանը։ Իսկ դու ստենդեղ ասում ես Ռաֆոն մեր Զեմիլյակն է։ Այո։ Ապրես։ Անահիտ ջան, իսկ բանը եղբայր, քույր, տանը կան։ Եղբայր ունեմ։ Ահա։ Եվ քույր չունես։ Ոչ հասակացիր, ոչ նախասիրություն ասացիր, ոչ ամուսնության, ոչ մեկին առաջարկ, ուղղակի զանգարեցիր, որպեսզի ինձ լավ բաներ ասես։ Հա։ Ապրես, անջան։ Մերսի, ցավը տանեմ։ Ավելացնել ուրիշ բան ունես։ Չէ, ուզում եմ բարի գիշեր ասեմ ձեզ, լավ նախագիծա։ Մենակ ինձ թե բոլորին։ Խնդալու կներ, ասել բարի գիշեր, բոլորս գնանք կնելու, 7000 հոգի մարդը, բոլորս գնում ենք կնելու։ Անահիտ ասած մեզ բարի գիշեր, բարգացու, գնում ենք կնելու։ Դե ապրես դու։ Եղավ ցավը տանեմ։ Դու էլ լավ մնա, հուսով եմ մի օր արմավիրում կհանդիպենք։ Մեծ ծիրով ես էլ կսպասեմ այդ օրվան, ցավը տանեմ։ Պակա։ Եղավ, տես ջան։ Պակա, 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 պակա։ Այո։ Այո, ժողովուրդ ջան, տեսնում եք։ Համել Զեմլյակներն ինձ զանգում, դե գնացեք։ Ես ունեմ Զեմլյակներ, որոնք Զեմլյակները մռմռմռ։ Քաղաքից են հոկ-թոկ-թոկ։ Հոկտեմբերյանը Արարատ դաշտավայրում է գտնվում։ Ես ծնվել եմ Արմավիրում։ Ես Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ներողություն, դուք մթին եք նստելու։ Լույսեր, լույսերի տեղը չեք գտնում։ Ուզում եք մի հատ գարդիրոբը բաց է, կարող է այնտեղ լինի։ Ջինս, չեմ կարող միացնեմ ուզուտ։ Իսկ ո՞նց է, լույսերը ո՞նց է միանում, երկու քարով խփում եք իրար լույսերը միանում, չէ՞։ Չէ, չէ, չէ։ Պատին կնոջ կա։ Չէ, լույսը, չէ, լույսը միացրած է իմ մոտ։ Բայց ի՞նչ, ի՞նչ չի միանում։ Ձեր երախոսը չի միանում։ Չէ, լույսը միացրած է իմ մոտ։ Լույսը միացրած է, տեսա խցիկս չեմ կարող միացնել։ Տեսա, մենք սպասենք ջանդամ ու գյուր, մենք սպասում ենք, հանգիստ մի շտապի, հանգիստ դու քո գործն արա, ցավը տանեմ։ Միջև է, բայց անունը տասա, անունը ո՞նց է։ Անունը ի՞նչ է։ Մելինե։ Մելինե ջան, նայ, ես քո հետ խոսամ, որ մտին չվախենա սանգար։ Մելինե ջան, այնտեղ մի հատ տեղ կա, նայ, գրածա թե կամերա, այնտեղ որ խփես վեն ինքը աչի ջախանում, էտա։ Գիտեմ, գիտեմ, բայց մի չի լինում։ Չի լինում ուղակի։ Իսկ ուզում ես մի հատ տեղ դիր, գնա կանգնի դիմացը, կարողա տենց մի հատ բան ստացվի։ Մելինե ջան, միրոպե։ Հա, հա, միրոպե, միրոպե, ես կանգնեմ, թե միրոպե սթրվեմ տեղս։ Մելինե ջան, դու քանի տարեկան ես։ 16։ 16 տարեկան աղջիկ երեխան է, ժամի զանգելա, որ Սեր Խոստովանի։ Չէ, ուղակի։ Ուղակի տեն զանգելա, ասեն կամերա չի աշխատում։ Չէ, կամերաս աշխատում, կարող ես Samsung-ով եմ մտել։ Նայ, չէ, ուրեմն ասես ասեմ, եթե տեսախցիկը չի աշխատում, ուրեմն ընկերներից մոտ ես գնում, Ալբոլիտ հեռախոսների ու աքսեսուարների խանութ, իրան վերանորոգում են տեսախցիկը։ Լավ։ Okay։ Դե գնա քնի, ուշար։ Գնա քնի, Մելինե ջան, արդեն ուշա։ Լավ։ Եղավ ցավը տան։ Պակա, պակա, պակա։ Պակա։ Դեռ մենք ժողովուրդ ջան, արի ամուսնանանք հաղորդման շրջանակներում, մենք կարողանում ենք համել մարդկանց օգնենք, թե մարդիկ ոնց իրանց տեսախցիկները վերանորոգեն, ինչ անեն, ոնց անեն։ Հեսա հուսով եմ մեկը գզանգարի բորշ միասին տենց կփորձենք պատրաստել, կաղամբը կկտրատենք, բշկտիկներ կանենք, գազարիկները կկտրատենք միասին, ու լիքը տենց լավ բաներ կանենք միասին։ Ահա, տեսակ, մեկը մեզ հայտեր ուղարկել, ես ընդունեցի, իսկ ինքը մեզ այդ կապ չհաստատեց, այն որ դու ես եղել, որ ես քո այդ կապ հաստատեմ այդ խորագրով, բայց մենք չենք ընկճվում եւ շարժվում ենք առաջ, եւ տեսնենք թե ով է հաջորդ մեր մասնակիցը եւ ով է ուզում ուղիղ եթերում Սեր Խոստովանել կամ Սիրո բանան, այն է տենց ոչ ասել, որ ես քեզ սիրում եմ, բան, տենց բաներ ասել։ Ինչ որ մեկին ու մուզի ասենք։ Տեսնենք ով է հաջորդային երջանիկը։ Տեսնենք ով է։ Ժողովուրդ ջան, հուսով եմ դուք լավ եք բոլորդ։ Ամեն ինչ լավ է ու ամեն ինչ հրաշալի է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։
Ինչ է սկզբից առաստաղը ցույց տալիս, հետո նոր իջացնում ձեր վրա։ Ճիշտ ասած միամիտ եմ կպել։ Մտել էի նայի մեջ, իմանում որուղը միամիտ մատս կպա, բայց միամիտ մատս կպա, ու տենց եկավ ու տենց, ու նայ միամիտ։ Դրել է, ես ուրիշ բան եի անում, դրած էր հեռախոսս դեր։ Ահա, ես ունեմ զարմանում, որը միամիտ հեռախոսս դեր դրած է, մեկ է զանգ եկավ ինձ։ Գնացի մեկ էլ տեսնեմ, ինչ որ մեկին զանգարել է։ Լավ, քանի որ միամիտ ինձ հետ կապես հաստատ եք, գոնե անունդ կասես։ Դիանա։ Դիանա։ Շատ գեղեցիկ ու հրաշալի սիրուն անուն ունեք ձեր պես, Դիանա։ Դիանա, դու քանի տարեկան եք եւ որտեղ եք ապրում։ Արգենտինայում։ Վաո, Արգենտինայում, Դիանա։ Վաղուց է գնացել Դիանա Արգենտինա։ Համարյա 6 տարի է։ Համարյա 6 տարի է։ Ամուսնացել եք, գնացել եք, թե ուղղակի փախել եք գնացել եք այդտեղից։ Նո։ Ընտանիքով գնացել եք։ Այո։ Դու քանի տարեկան ես, Դիանա։ Հեսա 25 եմ լինելու միամսից։ Միամսից 25 ես լինելու։ Իս Դիանա ունես ընկեր արգենտինացի։ Նո։ Իսկ հայ։ Նո։ Իս գրուս։ Նո, արգենտինացիները այդքան էլ վստահելի չեն։ Լավ է։ Իսկ կա քո կյանքում ինչ որ մեկը հոգուդ խորքում, որ դու այտենց ահավոր շատ սիրահարված ես։ Նո, ոչ մեկ չկա, ճիշտ ասած շատ խառն եմ։ Շատ աշխատում եմ, դրանամանը։ Որտեղ ես աշխատում, որտեղ ես աշխատում, Դիանա ջան։ Նո, տանից եմ աշխատում, network marketing ուղղակի ժամանակ չկա։ Բավարարած չես հասցնում, դու անձնականով հասկացա։ Հասկացա։ Ես ինչով կարող եմ քեզ օգտակար լինել։ Չէ, ոչ մի բան չէ։ Ոչ մի բան, ուղղակի մարդ եմ։ Բարևում եմ մեր ամբողջ հայազգին։ Իսկ մի հատ անհամեմատ հարցեր տամ, որ անպայման գամ տեսնեմ, հա։ Հա, արի, իսկ մասիսի նկար ունեք տանը։ Նո։ Էլ չունեք։ Նո, էդ էլ չունեք։ Իսկ եթե շատ նեղն ընկնեն, կարող են ձեզանից փող ուզել։ Եղելա։ Չէ, ես մտածում եմ, որ պետք ասես no, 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 no։ Եղելա։ Նո, բայց այդ հատուկ չեմ անում, ուղղակի որ ամբողջ օրը ամբողջը որ ես ասեմ, հա, ինչ որ խոսում եմ, ասես no, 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 հաց կտես no, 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 ջուր կխմես no, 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 ձեր անունը կասեք no, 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 տրանսպորտ կան no, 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 քունը տարմ no, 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 հելա ես 6 տարվա մեջ մենակ եթե սովորել no, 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 Դիանա ջան, լավ, քանի որ no, no, մենք հիմա պետք է արդեն շարունակենք no եւ գնանք no առաջ, no, no, ես ուզում եմ ձեզ no ասել, no ցտեսություն, no մեր կողմից բոլոր արգենտինա հայերի no, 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 ջեն ջեն բալերներ կանեք, բայց no, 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 ես ուզում եմ կարամ ուրիշ բաներ էլ ասեմ, չէ, չէ, no լավ, no բայ, չէ, իսպաներեն, օրինակ իսպաներեն կարող եք ծեր խոստովանել աշխարհին։ Աշխարհին։ Այո, աշխարհի մարդկությանը, հայրին։ Էսի։ Էսի, օքեյ, նո։ Նո սամո բանտո մի կորասոն մի ատոլո սամինետո։ Մի վարքյան, մի վարքյան։ Հիմա ես երաշտություն եմ բանանում, դու այդ երաշտության տակ սկսում ես այտենց ասել, իսպաներեն սկսում ես խզարել այդ։ Նապամտ մուն նապամտ բում մտին նապամտ բում բում նապամտ բում դու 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 Quizás, quizás. Quizás, quizás. Quizás, quizás. Quizás. Դիանա ջան, ես քեզանի շնորհակալություն եմ հայտնում։ Ապրես բոլոր արգենտինա հայրին իմ կողմից ջեմ ջեմ բարևներ։ Օքեյ։ Ման համեցեք։ Համեցեք այստեղ դեր դաս բաներ։ Ուրնա պետք է Թոմս ուղարկեք Շենգեն վիզա բան, ագին բան կա տենց անելու, ծածկի դա։ Նո, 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 արգենտինա առած վիզա, նո, նո, հասկացա։ Գներես, ախ, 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 թատիկիս, ախ։ Աստված տա հաջորդ անգամ որ մենք միասին կապ հաստատենք, դու արդեն լինես ընկերոջդ հետ։
Լավ։ Տիամո, Դիանա, Դիանա, տիամո։ Տիամո, տիամո։ Տեսություն, Դիանա, տեսություն։ Զուգություն։ Տեսնում եք, ժողովուրդ ջան։ Տեսնում եք, ժողովուրդ ջան։ No, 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 no. No, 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 no. No, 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 no. No, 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 no. Պեկետերը պեկերան, կակակարը կակարան։ Տեսնենք հաջորդ մեր մասնակիցնով է և ով է ուզում մեզ հետ կապ հաստատել և ով է այն երջանիկը, որ այս պահին կանի սիրո խոստովանություն, ամուսնուն, ընկերոջը, ընկերուհուն, կնոջը, մայրիկին, հայրիկին, առաստաղ, ողջույն։ Տեսնում եք, մարդիկ առաստաղը ցույց տվեցին և մենք ազգովի հասկացանք, որ նրանք ունեն կտուր, բայց գրիշի դոմա, սվայիվո։ Տեսնենք հաջորդում հետ են կապ հաստատում, խնդրում եմ ժողովուրդ ջան, դե պետք է առաստաղ ցույց տաք, սխալ ժամանակ եք զանգարել, կարող եք ձեր առաստաղը ցույց տալ ուրիշ հաղորդման ընթացքում, հիմա տենց առաստաղ, տենց ցանկալի չի, մենք տենց առաստաղներ այս պահին չենք ուզում տեսնենք, ժողովուրդ ջան, մի վարկեմ, էլի փշփշտիկները շատ եք ուղարկում, դրա համար էլ տենց մոտս ինչ-որ բնբլտիկներ ա լինում, ահա, անջատեցին, ապրեն իրանք, ապրեն, ապրեն, տենց ա, ժողովուրդ ջան, իմ հաղորդման ժամանակ չեն միանում և սեր չեն խոստովանում, մեկը մյուսին չի ասում, բարև, մեկը մյուսին չի ասում, բարի երեկո, մեկը մյուսին չի ասում, ես քեզ սիրում եմ, մի խոսքով չեն ասում, չեն ասում, բայց մենք մեր խուժում ենք նրանց բնակարան, չնայած ուշ ժամի և փորձում ենք։ Բարև ձեզ։ Բարև Սիրուն ջան, ո՞նց ես։ Լավ, դու ո՞նց ես։ Լավ, դու քանի տարեկան ես։ Կուզեի ասել ինչքան կտակ, բայց լավ ես կան մարդաներ, 17։ 17 տարեկան, 17 տարեկաններ գիտեն ձերոնք, որ դու է ժամին դեր արդուն ես ու մտել ես սիրո խոստովանություն անես։ Գիտեն, բայց գիտեք ես ինչքան երկար եմ սպասել ու ինչ եմ ուզում ասեմ։ Հելա ասել, ցավը տանում։ Ես ուզում եմ բոլորին ասեմ, այսքան մարդկանց, որ նայում են, իրանց ուզում եմ ասեմ, ժողովուրդ, մի քիչ շատ սիրեք իրար։ Լավ, ցավը տանեմ, մի տարբերվի, 17 տարեկան։ Այս մարդիկ, որ մտնում են, այդքան խոսում են, կամ ինչ-որ բան են, լիքը դրական մարդիկ կան, չէ։ Այս մարդիկ մտնում են, քո ոտ բաներ են գրում։ Ոչինչ, հրաշք, մի ներվի, հլասը քո անունը։ Անգելինա։ Անգելինա, ինչ հրաշք անում, քո պես սիրուն ա քո անունը, Անգելինա։ Անգելինա ջան, ոչինչ, դա այն մարդիկ են ոտ բաներ գրում, ովքեր որ ուրիշ բան չունեն անելու, պետք է գրեն, հետո գրեն, բանատեղ մի դի։ Ես էլի տենց բանի տեղ չեմ դնում, ինձ էլ են լիքը գրում, ես էլի բանի տեղ չեմ դնում։ Մի խար, ոչ ինչ ծավոտան։ Բայց մարդկանց այդքան վատն է սպրում, այդ շատ վատա։ Բայց ես ինչ ասեմ, բայց ինձ գիտեց ինչքան վատ բաներ են գրում։ Էթո գրեն, դուք արդեն սովոր եք, հասկանում եք, բայց լավ, դու թքենի մերեսին, ոչ ինչ, ես ով եմ ես, դու թքենի մերեսին, թող ինձ հալածեն, թող քարերով ինձ տշեն, թող անիծեն ինձ, թող վատ բաներ ասեն, թող հայոյեն ինձ, թող ինձ այրեն խարույկի վրա, թող ինձ կտրատեն, թող ինձ բաստուրմա դնեն, շարեն շշին, կոխեն թոնիրը, տապականեն ինձ, ոչ ինչ, ես կդիմանամ, բայց ոչ ինչ, Անգելինա, դու ինձ ասա, սովորում ես դու ինչ որտե։ Սովորում եմ ու պատրաստվում եմ, հիմա էլ եմ սովորում, հենց այս պահին էլ եմ սովորում, պատրաստվում եմ, ընդունում եմ բժշկական համալսարան։ Ապրես, իսկ ինչ ես ուզում դառնաս վերջում։ Ուզում եմ օնկոլոգ դառնամ։ Օնկոլոգ ի՞նչ է։ Այդ քաղցկեղ բուժող բժիշկներն են։ Օ՜, շատ լավ գործ ես ուզում, շատ լավ գործ ես, բայց լավ սովորում ես, թե պապայի փողերով ես ուզում դառնաս։ Չէ, շատ լավ եմ սովորում։ Շատ լավ ես սովորում։ Ակնհայտ ընդամենը 3 օրից կարմիր ատեստատս վերցնեմ։ Հալալա, Անգելինա ջան, հալալա, ցավը տանեմ։ Քանի որ ես չեմ կարող քեզ ասեմ, որ դու սիրո խոստովանություն անես, դրա համար ես քեզ այժմ շնորհակալություն խնդրեմ, որ դու կապ հաստատեցիր։ Բայց ես ուզում եմ ասեմ, որ ես ձեզ շատ եմ սիրում, չեմ ասի որպես դերասան, որ էլի չասեք, էլի որպես դերասան, բայց ես այն օրը նայում էի ձեր հարցազրույցը ու շատ շատ ասեմ, որ ուրիշ տեսանկյունից բացահայտեցի ձեզ։
ապրես։ Դուք շատ ունեք։ Երբ որ կարանտինը վերջանաք, ընկերուներով իմ ներկայացմանը կգաք։ Ես պատրաստ եմ։ Եղավ, Անգելինա ջան, ես կսպասեմ անպայման ձեզ։ Շնորհակալ եմ շատ, ես սպասում ձեր ներկայացմանը։ Լավ մնա, հրաշք անձնավորություն։ Ապրես, որ դու այսքան բարի ես ու ապրես, որ բոլորին լավն ես կամենում։ Եթող բոլորը շատ լավ լինեն ու այս օրերին շատ առողջ։ Ապրես, ապրես, հրաշք մարդ, ապրես, պակա։ Մերսի շատ, ստեսյուն։ Ստեսյուն, ստեսյուն, ծավը տանեմ։ Ճիշտ է ասում ժողովուրդ ջան, կան վատ մեկնաբանություններ գրող։ Չի սազում ժողովուրդ, ուղակի չի սազում։ Հարգենք մեկս մյուսին եւ լավ բաներ ասենք մեկս մյուսին, սիրենք մեկս մյուսին, լավ կոմենտներ գրենք, բարին կամենանք մեկս մյուսին։ Ախր ժողովուրդ ջան, հասկանում եք, եթե դուք սկսում եք վատ բաներ գրեք, այս անտեր ինտերնետը հնարավորություննի ձեզ տեսնելու, ձեզ գրելու, ձեր տեղը իմանալու։ Ես հիմա չեմ վախեցնում, ուղակի ուզում եմ ասեմ, որ պետք չի վատ բաներ գրեք, հետո ինչ որ մենք այդ վատ կոմենտներին տենց ուշադրություն չենք դարձնում, բայց չի կարելի ժողովուրդ ջան, եթե կարողանում եք ասեք լավը, ասեք լավ, եթե չեք կարողանում ոչ մի բան ասեք, ուրեմն սթրվեք տունը, ոչ մի բան էլ մի ասեք։ Սադաբան անջատեցին, ապրեն, մատիկը միամիտ կպել էր, ես էլ միամիտ իրանց ընդունեցի, իրանք էլ ցելով անջատեցին, հալալա։ Արի ամուսնանանք նեղի եթերում եւ մենք տեսնենք, թե ով է մեզ այդ կապ հաստատում եւ ով է ուզում սիրո խոստովանություն անել։ Օ կներեք։ Ահա, всё։ Սիրո խոստովանություն անել եւ տեսնենք, թե ով է այն համարձակ, ով կարող է սիրո խոստովանություն անել։ Բարեձես։ Բարեձես։ Ոնց եք։ Դուք ասեք, ես ջանդամ։ Մենք լավ ենք։ Մենք ասելով ով դուք։ Սաղս։ Սաղը ով եք։ Ես եմ, քուրս է։ Էլ։ Մեկ էլ մամաս։ Այդքանն եք տանը։ Հա։ Հասկացա։ Ում հետ եմ խոսում ես։ Հայկուշի հետ։ Հայկուշ ջան, որտեղից ես մեզ այդ կապ հաստատել։ Մոսկվա, Մոսկվայում ապրում։ Ուհ, Մոսկվայում եք ապրում։ Հայկուշ ջան, քանի տարեկան ես։ 21 տարեկան։ Հայկուշ ջան, սովորում ես, աշխատում ես, նստել ես թախտին, սպասում ես բախտին։ Չէ, ես սովորում եմ։ Դու սովորում ես։ Որտեղ ես սովորում։ Сказать вам, как называется мой институт? Нет, вообще ничего не говорите. Ուղակի, խոսեցի։ Я учусь в университете на государственное муниципальное управление. Муниципальное управление? Государственное и муниципальное управление. А, если мы это так спальня ед харнатяс, если что за факультет обацвет. А. А вы хорошо учитесь? Да. А вы знаете наш бан эфирный формат? Сэр поти хостован, че он сор? Сэр че, сиро хостован, че нанел, энкерой, че энкеру хун, ценоги, мама ин, папа ин, курики ин, ум борузес. Каре бара бор сэр хостован ес? Ха, да ес наэл эм, дзер эфир. Ну наэл ес? Ндэгиц гидем, ха, бор. Ндэгиц гидек, бор, ес тэнс бан эм анум. Իսկ ձեր կյանքում կա ինչ-որ մեկը, որ դու գժվում եք իր համար։ Չէ։ Ոչ մեկ չկա, որ դու գժվում եք։ Չէ, չկա։ Իսկ ձեր ունեք սիրած տղա։ Չէ, չէ, չունեմ։ Չէ, չէ, դա ձերը չի, հասկացա։ Իսկ մի քիչ կպատմեք ձեր այդ սպալնիայի ֆակուլտետի մասին։ Հա, կարող եմ պատմել, но вообще я учусь заочно։ Заочно, ինչ։ Заочно, заочно։ Заочно это ж Аминор чем гնում դասի։ Ամեն օր չէ, երբ որ փող անելնում տունը, այդ օրն է գնում։ Հա։ Հա։ Երբ որ տրանսպորտի փող անգնում ձերներ, այդ օրն ես գնում դասի։ Իսկ ձեր ֆակուլտետում բանը հիմնականում հայեր են, թե ռուսներել են։ Հայը մենակ ես եմ։ Հայը մենակ դու ես։ Իսկ ընկերուիներ ունես ռուս։ Հա, ունեմ, բայց շատ է հայեր են, конечно։ Ես իրմ մենակ այդ ֆակուլտետում ռուս ընկերուիներ ունես։ Հա, конечно։ Իրանց համար ընձիկ ուղարկես։ Անպայման, այդ պետք է ուղարկեմ։ Հա, բա պետք է, որ ես չեմ հաճում։ Իսկ մի բան ասեմ, Հայկուշ ջան, շուտվանից եք ապրում Մոսկվայում։ Արդեն ես 4-րդ տարին ա։ Արդեն 4-րդ տարին, հասկացա։ Որտեղից եք գնացել Մոսկվա։ Արենբուրգից։ Լսած եք։ Լսած ենք։ Ես նստած եմ, բայց լսած չեմ։ Արենբուրգ լսել եմ։
Էնտեղ ինչ կան եք ապրել։ Սաղ կյանքս էլի 18 տարի։ Սաղ կյանքդ ընդեղ ապրել ես։ 21 տարեկան ես, 10 տարուց ավել ընդեղ ես ապրել, 4 տարի ես էլ արանքում լկա ահագին, մի 7 տարի կա, իսկ 7 տարին որտեղ ուղղակի տենց տարբեր տեղեր տենց ման ես եկել։ Չէ, խի 18 տարի ապրել եմ Արենբուրգ, ուղղակի։ Արենբուրգ ես ծնվել։ Հա, հա, հա։ Հիմա դու ինձ վրա ջղայնացած ես, որ դու նորից եկել Մոսկվա, դու դենց խոսում ես։ Չէ, չէ, չեմ ուզում կարամ ջղայնանալ։ Չես կարա ջղայնանալ։ Իսկ դու հետևում ես ընդհանրապես իմ լայվերին, իմ կարիերային բան։ Դու ճիշտ ասած առաջ չի անգամ եմ մտել։ Ուր։ Ձեր էֆիրա։ Դե հա ես գիտեմ, որ դուք ինձ անծանոթ եք, դրա համար դենց էլ չես։ Դու ընդհանրապես բաբշե չեմ մտել, նայել դաժա։ Բաբշե չեք մտել։ Չէ, առաջ չի անգամ նա այսօր։ Ու ձեր գարդիկը։ Очень весело. Очень весело? Очень весело и полезно, да. Полезно? Я думаю, что да. Ви думаете, это կարևորը դուք думаете անեք, թե չէ մենք, իսկ Հայկուշը մի հատ բան ասեմ քեզ։ Կա այդտեղ հայ տղա, որ քեզ անընդհատ SMS-ա գրում։ Դեսայտերով շատ են գրում։ Ինչ են գրում։ Որ ուզում են ծանոթանան։ Բայց դու ինչ ես ասում։ Ես իրաց չեմ պատասխանում ընդհանրապես։ Ճիշտ ես անում։ Իսկ մի հատ էլ անամես դարձտամ։ Կա այդ գրողներից, որ չես պատասխանում, մեջները մի երկու հատ տենց, այն որ տենց թեթև աշկիտակ կա, պահել ես, այն որ եթե նեղն ընկնես, իրաց պատասխանես։ Չէ, չկա, որովհետև ես բաբշե չեմ ճանոթանում ինտերնետով ոչ մեկի հետ։ Ապրես։ Ես լուծ то, чтобы познакомиться вживую. Это виртуально, да, вживую, чтобы знакомиться. Виртуальный вы не поверите. Что? Виртуально вы не любите и не поверите никому. Ну, это не так уж интересно, я думаю. Так ты человека, ну, не узнаешь, какой он. А Курику сколько лет? 19. Тасина Тарекана. Тасина Тарекана. Из Курики кянкум камейка? Да. Ты сэр? Առաջ ընկավ քեզանից։ Հա։ Այդտենց։ Առաջ անգե։ Էսա կամուսնանա, մաման այդ օժիտը որ հավաքելա քո համար կտա իրան։ Կարա էլ չէ մի բան էլ դու անեիր։ Հա, դե ոչինչ, քուրս է։ Ոչինչ, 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 Հայկուս ջան։ Հայկուս ջան, ինչ որ ավելացնելու բան ունես։ Չէ։ Желаю всем добра, самое главное, добра и здоровья. Спасибо, Հայկուս։ Мне было с тобой очень весело. Взаимно, взаимно. Я тоже взаимно. Мне тоже взаимно. До свидания, Айкушчан. Мне тоже взаимно. Տեսակ Ժողովուրդյան, Հայկուշն էր զանգել, ճղայնացավ մեր վրա, որ ինքը ոչ մի բան չի անում, ինքը չի սիրում, բայց դե հիմա չենք մոռանում, ինչի համար ենք ավակվել։ Արի ամուսնանանքն է ուղիղ եթերում եւ մենք տեսնենք, թե ով է այն երջանիկը, ով ուզում է մեզ այդ կապ հաստատել եւ անել սիրո խոստովանություն, վերջիվերջո մենք ուզում ենք լսել այդ հրաշքից սիրո խոստովանությունը, իր ընկերոջը, միացած լավ սիրո խոստովանություն եմ ուզում, ժողովուրդ, միացած հետաքրքիր, ռոմանտիկ, հեքիաթային սիրո խոստովանություն եմ ուզում լսել իմ ուղիղ եթերում։ Ինձ բալե մածը լույսեր անջատել են ձեր։ Ճիշտ ասած չէ, ուղղակի դու սիրում ես մթին նստես։ Հա, մութը շատ եմ սիրում։ Դու մութը շատ ես սիրում, ռոմանտիկ ես քեզ համարում։ Ահա։ Կասես քո անունը, ուզում ես մի քիչ փսփսալով խոսանք, որ անգամ չարթնան։ Կասես քո անունը ինձ։ Թամարա։ Թամարա։ Թամարա, դու քանի տարեկան ես։ 25։ Ապրես, հալալա, ես դենց էլ մտածում էի։ Թամարա, դու ամուսնացած ես։ Չէ։ Իսկ կա քո կյանքում ինչ-որ մեկը, Թամարա։ Ահա։ Ապրես։ Ես էդի կուզեի իմանալ։ Փաստորեն քո կյանքում ինչ-որ մեկը կա։ Ու մի բան էլ ասել ինձ, Թամարա։ Այդ ճիշտ է, որ դու Ռուբենի կյանքը վրոդում փրկել ես։ Էդ էլ չէ։ Թամարա, դու աշխատում ես, սովորում ես, չես աշխատում։ Չեմ աշխատում հիմա։ Իսկ դուրս եմ եկել։ Իսկ բանը ընկերդ աշխատում է։ Ահա։ Փող տալիս է քեզ ամեն շաբաթ։ Չեմ վերցնում։ Ապրես։ Թամարա, մի բան եմ հարցնեմ եկ ես։ Ինչ որ ուրիշ նախասիրություններ դու ունես։ Հա։ Հա։ Ունեմ կարուձե։ Կարու դիզայն։ Կարուձե դիզայն։ Հա։
Իսկ ինչ ես կարում եւ ձևում եւ դիզայնում։ Տղամարդու, տղամարդու, կանացի, երեխաների։ Չէ, կանացի։ Կանացի։ Իսկ այն ինչ որ միտեղ որտեղ որ դու աշխատել ես։ Իմ մասնագիտությամբ չէ։ Քո մասնագիտությամբ չես աշխատել։ Դամարա, իսկ մի բան էլ ասեմ, այդ տղեն որ դու սիրահարված ես։ Ես այդ մազերը փոկում ես իր համար։ Ինքնա քեզ ասես իր խոստը առաջինա սեր խոստմանը, թե դու։ Միամիտ է եղել։ Միամիտ է, այտենց անցնում եք, այտենց ուսուսի։ Պատակ չկա։ Ուսուսի կպակյար ու այտենց ֆրացի դու ես։ On the you land, այտենց եղավա։ Հասկացա։ Իսկ բանը հետո հետո ինչքան ժամանակ շփվեցիք, որ դու հասկացաք, որ դու խելերում եք իրար համար։ Մի տարի։ Մի տարի։ 8-ամիս երեք։ Հիմա ես ուզում եմ Թամարա ջան, որ դու մեր բոլորի ներկայությամբ սեր խոստովանես։ Անունը մի ասա, անունը պետք չի։ Ուղղակի ասա։ Ես իրան շատ եմ սիրում։ Ես դա լսա։ Պետք քիչ է Թամարա, հավատա քիչ է, ինձ վստահի Թամարա, քիչ է։ Մի հատ էլ ասա, մի հատ, մի հատ սենց, նա որ սենց գիտես ոնց, նա որ սենց մեջը տենց մետ ուրիշ բան լինել է, որ գիտես առաջին իսկ օրվանից, երբ որ մենք պատահաբար հանդիպեցինք իրար, մենք այդ ուրը հասկանում ենք, որ պատահական չի լինում ոչ մի բան, բայց շպվելով, մեկս մյուսի հետ սուրջ խմելով, քաղաքում զբոսնելով, ես հասկացա, որ ես քեզ ռոմանը ապրես Թամարա, ես ոնց որ ես ավելի շատ է տղան ասեցի ինչ էի ուզում ասեի, քան դու հիմա իստորմա այսօր այդ տղեն ինձ էլ է գրել Թամարա ջան, ինչ որ ավելացնելու էլ չեմ ասում, ավելացնելու բան ունես, որովհետև այս դեպքում պետք ասեմ էլ ուրիշ ավելացնելու բան չունեմ ես ձեր հարաբերությունների մեջ, քեզ մաղթում եմ բարի գիշեր։ Մերսի ձեզ։ Եղավ Թամարա ջան, բակա։ Եսակ ժողովուրդ ջան, իմ գործ թողած իա գործ էի անում, հասկանում եք ժողովուրդ ջան, իմ գործ թողած անում էի իր գործը, եւ մենք տեսնենք թե հաջորդը ով է մեզ այդ կապ հաստատել եւ ով է ուզում այս բանին սիրո խոստովանություն անել մեզ, ոչ միայն մեզ, մեր ուղեղ եթերում անել սիրո խոստովանություն։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ժողովուրդ ջան, ուրեմն մեր YouTube-ի պաշտոնական էջում այս պահին որ լայվա գնում, մենք այնտեղ ձեզանից խնդրում ենք հանգանակություն, այսինքն ով ինչքանով որ կարող է թող օգնի, եթե մտնեք մեր YouTube-ի դեպուտատի շոու YouTube-ի պաշտոնական էջ, այնտեղ տակին շոու մի հատ բան է գրված, մենք Անդոյի քթի վիրահատության համար փող ենք հավաքում, մտեք տվյալները ծանոթացեք, ինչա ոնց է, ամեն մեկը ով ինչով կարող է օգնել, եթե դուք այս պահին մտնեք նաև մեր YouTube-ի պաշտոնական էջ դեպուտատի շոուի պաշտոնական էջ եւ կարդաք, այնտեղ մանդրամասն արդեն գրված է, այնպես որ մենք ուզում ենք Անդոյի քթը վիրահատենք, որովհետեւ մի հատ լավ դեր կա, ուզում ենք Անդոն սիրուն մտնի, էլի բան այդ կնոջ կերպարի մեջ։ Եվ մենք տեսնենք, թե մենք ու մենք հաջորդը կապ հաստատում եւ ով է այն երջանիկը, որ պետք է այս պահին մենք զրուցենք նրա հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս ես Ռաֆի ջան։ Մի րոպե բարձրացա։ Հա, հա, մի րոպե բարձրացա, որ լսվի։ Լավ եմ, դու ինչպե՞ս ես։ Լավ, մերսի։ Ես որտեղ ես։ Ես իմ սենյակում իհարկե։ Հա, մի տեսակ լուսավոր ես։ Հայաստանից դուրս, քանի որ Հայաստան ուզում եմ կամ չի ստացվում։ Իսկ Հայաստանից դուրս որտեղ, Գորիս, Հայաստան։ Չէ, չէ, Քուվեյթ։ Քուվեյթում եք, օ, իսկ ինչի՞ համար։ Անդոյի համար, որ ասացի, ուզում եի գրել SMS միացար, Անդոյի գումարը ես կուղարկեմ։ Դե դրա համար մտի մեր YouTube-ի պաշտոնական էջ, դեպուտատի։ Չէ, իր այտենց նայել եմ, իր հետևում եմ իր էջերին, բայց այնց ես իրան կուղարկեմ։ Իրան քի ես ուղարկում, իան ուղարկեցիր քնիկը ձեռից վերցնելը, էլ այդ տղեն դες մեծ քթով մնալու։ Չէ, նորմալ է, ռաֆ, ես իրան կուղարկեմ։
դու իրան կուղարկես։ Իսկ ես ու՞մ հետ պատիվ ունեմ զրուցելու։ Ինեսա յանունես։ Ինեսա ջան, ուրախ եմ եւ հաճելի։ Ինեսա ջան, շուտանից եք Քուեյթում։ Ուսավոս սրտի չեմ կարող Հայաստան գամ հիմա։ Ամուսնացե գնացել եք, թե գնացել եք աշխատանքով։ Իսկ այդտեղ ունեք ստեղ ամուսին։ Իսկ այդտեղ բռնել եք մեկին։ Չեմ բռնել, նորմալ է։ Չեմ բռնել ոչ մեկին։ Իսկ ինչ գործով էի գնացել, ասֆալտի։ Չէ, համարյա ձեր աշխատանքից էի աշխատանքը։ Համարյա նման։ Պարում եք։ Չեմ պարում, չէ։ Քո նման, բայց ոչ պարում եմ, ոչ խնդացնում եմ։ Բայց ի՞նչ եք անում։ Հələ քան հնարավորություն չկա, որ այդպես ակտիվ կարենամ ձեր նման աշխատեմ։ Ես շատ հետևում եմ։ Հա, բայց ի՞նչ եք անում։ Նկարվում եմ, նկարահանվում եմ, այդպես։ Օ՜, տենց։ Ոլլո։ Անդոին գիտեմ, դրա համար եմ ասում իրան կողակեմ։ Դե Անդոն, Անդոին կարելի ասել աշխարը գիտի, որովհետև Անդոից այդ մի տեսակ։ Ինքը շատ լավ մարդ է։ Հա, շատ, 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 բայց քնիկը խանդոտ է։ Քնիկը խանդոտ է, դեն շատ լավ բաներ մի ասում։ Նորմալ է, արխային։ Հա, է, շփվում եք, ինելա շփվում ձեր հետ։ Նորմալ է, նորմալ։ Հասկացա։ Դաշեն այն սիտուացիա, որ երեխաներին նվեր եմ վերելու։ Արդեն այդ եք ասել։ Իսկ մի հատ անամես դարձ։ Իսկ մի հատ անամես դարձ։ Քուեյթում քանի տարի ապրում ես։ Ես ընդհանուր վրացահայ եմ, Պալավինու։ Ես արդեն կլինի 4 տարի է կլրանա որստեմ։ Ու չեք եկել 4 տարի Հայաստան։ Չէ, գալիս եմ, դեկտեմբերին էլ եմ եղել։ 2 ամիս 1 տարեմ, ուղղակի հիմա կորոնայի պատճառով։ Կորոնայի պատճառով մնացել եք Քուեյթում։ Իսկ Քուեյթից որ գաք, ես փող չեմ ուզում։ Ինձ նավթ կբերեք Կանեստիվին։ Ուշի։ Նավթ չէ, դուխի կբերեմ։ Նավթ չէ, դուխի կբերեմ։ Ստայ դուխիները լավնա։ Հա, հա, ինձ դերից դուխի դեր, որովհետև ընդհանուր ճանոթներ շատ ունենք։ Դրա համար։ Օքեյ, մեր ընդհանուր ճանոթները, խնդրում եմ, բարձաբանեք։ Սենց բարձալցան։ Չէ, լավ, հասկացա։ Լավ, հասկացա։ Քանի տարեկան ես։ Քո թայն եմ, համարյա։ Համարյա ինքն թայն ես ու միջև այսօր ոչ մեկին չես գտել կպցրել։ Չէ։ Անդո Անդոին էլ չես հավանել երբեք։ Օ։ Ինում, ինում ձենենա գալի, վալլահա վալբելովա։ Չէ, չէ, միուս սենյակում եմ։ Չէ, ռավ։ Անդոն իրոք շատ լավ մարդ է, ինձ շատ լավ հարազատ ընկեր։ Իրա հետ ոնց ախպեր ընկեր, այտենց։ Հա, հասկացա։ Հա։ Մենք հիմա Անդոյի համար փող ենք հավաքում քտիվ իրադության, բայց ասում եմ, լավ է, որ դու քտի փողը կուղարկես, այդ շնորհակալություն։ Իսկ մի հատ Ինեսա ջան, մի հատ արծ տամ եք ես։ Քո կյանքում կա ինչ որ մեկը, որ դու այտենց հոգուդ խորքում սատկում ես իր համար։ Անկեղծ ասեմ, ես տղամարդու համար չեմ սատկի, քանի որ ուղղակի կսիրեմ։ Բայց չեմ հանդիպել իմ սիրուն։ Չեք հանդիպել քսին։ Ոչ թե չկան, կան շատ մարդիկ, ուղղակի չկա այն մարդը, որ արժանի է։ Ես թող հիմա կքննադատեմ, որ արժանին էտի ուրիշ բան է։ Պրոստը պահա գալիս, որ մարդ չի գտնում իր տեսակին։ Այո, այո։ Այդ տեսակը չկա։ Իսկ ես ձեր տեսակին համապատասխանում եմ։ Կարիերայով համապատասխանում ես, շատ եմ ձեզ սիրում, իրոք շատ-շատ եմ սիրում, բայց անկեղծ ասեմ, ես անկեղծ ասած, ես ցկտում եմ աշխատանք, այնպես գործեր, սեր, բան մի քիչ է կորտա։ Կոնը չի, մի տեսակ կոնը չի։ Մի տեսակ է ցերը կոնը չի, հասկացա։ Այո, ի՞նչ ես ուզում, բարձրաձայն ես Ինեսա ջան, մեր։ Չէ, բայց անկեղծ ասեմ, ես ունեմ տղա երեխա, որը որոշ է 10 տարեկան, որին շատ-շատ սիրում եմ։ Ինքը իմ կյանքի միակ սերն է ու անկրկնելին։ Աստալնին իստում է ուժը բարձա, որ սովորական։ Բայց ես ձեզ բոլորից շատ-շատ սիրում եմ, իրոք եմ ասում, ձեր շրջապատը, ձեր անձնակազմին, ահա որ շատ եմ սիրում։ Հուսով եմ, որ կստացվի Հայաստան գալս, որ շատ եմ ուզում։ Միակ բանը, եթե կարական եք, դիմում եք գրում նախարարին, որ ես ահա որ Հայաստան եմ ուզում։ Հա, ես առավոտ այսօր երևի հիմա ժամը 1-ն է, որ մի քիչ է ձգեմ հաղորդումը, լուսաբացին անպայման գնամ նախարարություն ու կանգնեմ այնտեղ, կասեմ, բանը, ես պլակատ գրեմ, Ինեսա,
Չէ, իրոք շատ եմ ուսում, նայեք։ Ես միշտ ապրել եմ ուրիշ տարբեր երկրներում, բայց Հայաստանը մի ուրիշ ձև եմ սիրում Հայաստան։ Մարդիկ կան մտածում են, որ գնան ուրիշ երկիր աշխատանք։ Քանի որ դու Հայաստանը շատ ես սիրում, արի միասին արտասանենք Հայաստան ասելիս։ Հայերենը չգիտեմ, հայերեն զորով եմ խոսում, հայերեն։ Իսկ դուք ի՞նչ լեզու գիտեք։ Դուք ի՞նչ լեզու գիտեք։ Ես տիրապետում եմ 7 լեզուների։ Օրինակ Քուեյթի լեզուն գիտեք։ Մհմ։ Արի ես հայերեն ասեմ, դու Քուեյթի լեզվով խզարեք։ Չէ։ Այդքանը միտա չթարգմանեմ այդքանը։ Իան։ Արի խնդրում եմ, էլի Նեսա ջան։ Ինեսա խնդրում եմ, արի դες մի բան։ Արի ուրիշ բան։ Ինչ անեմ ես այս աղջկա հետ, որ մանանեմ։ Ինեսա կախվեց քո կապը։ Ինեսա կախվեց քո կապը։ Չենք լսում մենք ես, Ինեսա։ Մենք էլ քեզ չենք լսում։ Դե, սենց անեմ, Ինեսա ջան։ Հետո կզանգես քթին, Անդոյին կզանգես հետո, հա, կգրես Անդոյին կգրես։ Okay։ Հաջող Ինեսա։ Բա, դենում եք ժողովուրդ ջան։ Ինեսա հետ էլ կապ հաստատեցինք, Ինեսան էլ Քուեյթում ապրում։ Նախ ուզեցինք նախ չբերենց Ինեսա մեզ, բայց ոչինչ։ Մենք տեսնենք, մենք ում հետ ենք կապ հաստատում, հաջորդը ով է մեզ հետ կապ հաստատում եւ ով է անում սիրո խոստովանություն։ Քուեյթ մտանք, Երևան մտանք, Մոսկվա գնացինք։ Տեսնենք ով է հաջորդը մեզ հետ կապ հաստատում։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ո՞նց ես։ Լավ, դուք ո՞նց եք։ Լավ, ցավը տանեմ։ Որտեղից ես մեզ հետ կապ հաստատել։ Մոսկվայից։ Մոսկվայից, ապրես դու։ Չէ, բանից ես ապրում Մոսկվայում։ Հա, արդեն երևի 20 տարի էստեղ եմ։ 20 տարի էտեղ եք։ Քանի տարեկան ես, անունը Հաջան։ Շատ կներեք, իմ հայերեն այդքան լավ։ Ոչինչ, դու ռուսերեն խոսի, ցավը տանեմ։ Հանգիստ, մի լարվի։ Էս են ուղիղ եթե նա, որ էստեղ մարդիկ կարող են ամեն ինչ իրենց այդպես թույլ տալ, խոսել, հանգիստ, չլարվել, ես թույլ չեմ տա, որ դուք իմ ուղիղ եթերում լարվեք։ Կասես քո անունը։ Ես ներեկալեմ։ Հա, իմ անունը Լարա է։ Լարա։ 25 տարեկան եմ։ 25 տարեկան ես։ Հա։ Ուի այդքան է։ Իմ մաման շատ էր, որ ես մտնեմ ձեր էֆիրը։ Ահա։ Որ ինչ անեք, որ ձեր մաման այդտեղ է մոտդ, հա։ Մոտը սա, բայց արդեն պարկացա ու չի ուզում գա։ Հա, պարկացա ու չի ուզում գա, հասկացա։ Իսկ մաման ինչ էր ուզում, որ դուք շատ մտնեք իմ էֆիրը։ Որովհետև շատ ձեզ սիրեց։ Մաման։ Հա։ Մաման ինչ։ Մայիս ին ձեր հաղորդում նայում ենք լայվով, հետո ամբողջ օրը YouTube-ով նայում ենք, and լավերը որ չենք տեսել։ Հա։ Գորդ միացում ենք պրոստը որ ֆոնով։ Հասկացա, հասկացա։ Լարա ջան, իսկ բանը դու աշխատում ես, սովորում ես։ Ես աշխատում եմ, չգիտեմ ոնց ասեմ, մանիկյուր եմ անում։ Հասկացա, հասկացա։ Մանիկյուրշիցա եք։ Իմ մատերը ո՞նց է։ Պրոստը ինձ եմ անում, առաջ անգամ եմ անում, չգիտեմ։ Հա, նոր եք անցել աշխատանքի։ Չի, հա, պրոստը համիկ։ Համիկ բզբզում ես, հա, դու քեզ բզբզում ես, տենց հասկացա։ Լարա ջան, գիտես մեր հաղորդման ֆորմատը, սենց ասեմ, որ պետքա սեր խոստովանեն։ Քո կյանքում կա ինչ որ մեկը, որ դու ուզում ես սեր խոստովանես։ Իմ մաման։ Մամային ես ուզում։ Ես ու մենք բոլորս ուրشادի լսում ենք, դու ո՞նց ես մամային սեր խոստովանում։ Մամային շատ եմ սիրում։ Մաման պրոստը մի աշխարհ է։ Բայց հիմա կարաս պատտվես մամային ասես։ Հիմա պատտվի։ Ու տենց ասա մամային։ Больше жизни, честно, инкогиды просто вон сам есть вариант сирум. Какая она для меня поддержка. У если она вот есть когамар, чтобы я была такой же поддержкой для нее. Апрес, Лара.
Ընդհանրապես, պետք է ծնողներին շատ սիրելու հարգել, որովհետև ծնողները դա ամենաաստվածային էակներն են, ինչ որ մենք ունեցել ենք մեր կյանքում։ Դա էդ պետք է իմանաս դու, Լարա ջան։ Լար, спасибо тебе огромное, что ты такая красивая, такая позитивная и такая тенс милачка, и всё хорошее я тебе хочу говорить, но извини, мой русский язык, я русский язык хорошо не знаю. Так что извини меня за мой русский язык. Спасибо тебе огромное. Дай Бог, чтобы ты нашла твою парню и с ним вам пашпачвел. Тарак Хайрен, Аспас та дугатнес ко кянки երկրորդ կեսին եւ նրա հետ ապրես խորին ծերություն։ Որ մաման էլ ուրախանա արդեն քեզանով ու քո բալիկներով։ Эля, я шнуракаем. Желаю вам тоже найти свою любовь, свою вторую половинку, чтобы у вас всегда царили любовь, гармония и взаимопонимание. Часката инчазик, бац выстатик. Шнуракаем. Шнуракаем шат. Апрес, апрес, апрес ларочка, апрес. Цвезетюн. Ահա, տեսակ ժողովուրդ ջան, ларочкаի հետ երկա փաստատեցինք, Լարան էլ խոսեց. Տեսնում եք ինչ լավ բան է, ինչ լավ հաղորդում է մեր հաղորդումը, ժողովուրդ ջան։ Մարդիկ զանգահարում են, մամային են սիրո խոստովանություն անում, ինչ լավ բաներ է լինում մեր ուղիղ եթերում, մշտկտիկներ է լինում մեր ուղիղ եթերում, փշկշտիկներ է լինում մեր ուղիղ եթերում։ Հասկանում եք, ժողովուրդ ջան, ինձ ուղարկում են հայտեր, ես հայտերը ընդունում եմ եւ սպասում եմ նրանց պատասխանին։ Կա որ պատասխանում են, կա որ չեն պատասխանում, կա որ սպասում ենք, կա որ չեն կարողանում սպասել, այն էս մեկը հայտ ուղարկել է եւ չգիտես ինչու մեզ այդ կապ չհաստատեց, բայց մենք չենք ընդգջվում եւ շարունակում ենք մեր շփումը մարդկանց հետ, ովքեր ապրում են տարբեր քաղաքներում եւ տարբեր լավ բաներ են ասում։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Լավ, դուք ոնց եք։ Լավ եմ, ուզում էի ապացուցեի իմ ընկերուների, որ ես կարամ մտնեմ ու սիրո խոստովանություն անեմ իմ ամուսնու։ Ես ինձ ասեմ, ես դու խզալիր, ոչ թե դու ապացուցելու բան չունես, ծավը տանեմ։ Այդքան շատ բան, որ դու էիր գրել քո անունի տակ, այդ միանշանակ արդեն աչքի ընկնող էր ու ուզեմ հասկանալ, այդ ինչքան տղու ու աղջիկա անուն կար, այդ ձեր դասարանի անունը էիր գրել տակը։ Չէ, մի հատ ամուսնացած զույգ կային, դրա ամուսնուն էի ասել, որ մտնի, բայց քանի որ իրանք ինքպես համարձակ չեն, ես մտա եւ քանի որ դու համարձակ ես, խնդրում եմ մի հատ համարձակ ասա քո անունը։ Ես Մարիամն եմ։ Մենք ապրում ենք Ֆրանսիայում։ Ֆրանսիայում, ապրում եք թե յոլա եք գնում։ Չէ, լավ ենք, ապրում ենք։ Լավ, դզվել եք, ապրում եք։ Հա, լավ, ես եմ ուզում անալ։ Մարիամ ջան, իսկ շուտ բանից եք ապրում Ֆրանսիայում։ Արդեն 10 տարի է ապրում ենք Ֆրանսիայում։ Արդեն 10 տարի։ Իսկ հայ հետ էս ամուսնացած։ Անպայման։ Հա, ամուսինը ուրա։ Ամուսինը ստեղ չի, բայց հետո։ Ամուսինը գնացա խանութից գողություն անել։ Մարիամ ջան, իսկ շուտ եք ամուսնացել։ Արդեն 5 տարի է բալիկել ունեմ, ստեղ է։ Ոյ, ոմանը դե դու նայելի ես ձնը մոտունը նե պետալ մոտի կելելը։ Տղա, Գարիկնա։ Անուն ի՞նչ է։ Գարիկ։ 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 Բախացնել եմ երբ սկալ բանանում։ Ես այդը փոփոխական չի։ Հա, հետո որ ասես բանը, երեխային ասես Հայաստանից մեզ զանգեն, երեխումը տպավորել է, որ Հայաստանում շատ սենց են։ Հասկացա։ Մարիամ ջան, խնդրում եմ, ասա քո ամուսնուն, որ դու գժվում ես իր համար ու պատրաստ ես իր համար երակներդ փրթես։ Նո, երակներս չփրթեմ, բայց սիրում եմ ես իրան, շատ Գաբրիելին, ես Գաբրիել անունը, բայց մենք իրան կարճացում են Գափո։ Գաբրիել հեշտակ։ Հա։ Ինքը հեշտակը կո կյանքում այդնված, խնդրում եմ ասա։ Հեշտակըս, որ ես իրան շատ եմ սիրում ու ինք ամենալավ պապանա իմ տղաների համար։ Օ, երկու տղա ունես։ Հա, երկու տղա ունեմ, բայց մի տղաս տատիկի տանն է։ Մի տղան ծառայում է, այտենց պետք է ասի, էլի, երկու տղա ունեմ, բայց մի տղան բանակում է։ Մայրան ջան, ապրես։
դուք էլ շատ ապրեք, մենք ձեզ շատ ենք սիրում, դուք իմ ուրախություն։ Բայց ես գժվում եմ ուղղակի, անկեղծ եմ ասում, ես ձեր համար սիրելի հետևորդներ, սիրելի հայեր, սիրելի հանդիսատես, հեռուստադիտող, եթե ձեռս չար լինի, չակուչով կտամ գլուխս կբացեմ, այդքան շատ եմ սիրում ձեզ, հասկանում եք, ու ես ուզում եմ, որ… ապրեք, որ մեզ ուրախացնեք, որտեղ մենք ձեզ շատ-շատ ենք սիրում, ձեզ ինչ որ դուք անում եք, ճիշտ եք անում։ Ես ուզում եմ, որ դուք բոլորդ լինեք երջանիկ ու ուրախ, անկեղծ եմ ասում, այդպես ես ապրում եմ, ուզում եմ, որ դուք լինեք ուրախ ու երջանիկ, ու ինչ որ տխուր եք լինում, մտնեք դեպուտատի շոու չենել, ու հետևեք ու ձեր տրամադրությունը բարձրանում։ Հա, անպայման, ապրեք։ Եվա, Մայրամ ջան, դե ամուսնուն Գաբրիելին, մեծը Գաբրիելին, որն Հայաստանի Հանրապետությանը տվել է 2 զինվոր, եւ որոնք պետք է մեծանան եւ ծառայեն Հայոց բանակում, խոնարհումս եւ բարեմաղթանքներս, ձեզ բարի գիշեր, ապրեք, այսքան հրաշալի։ Ընկերուների պորտել տեղը դրեցիք, լավ արեք, ապրեք։ Այդպես, ապրեք, հաջողություն ձեզ։ Տեսություն, տեսություն։ Ժողովուրդ ջան, ուրեմն ասեմ, մեր հաղորդման ձևաչափը արի ամուսնանանք նե ուղիղ եթերում, եւ դու կարող ես զանգարել եւ սիրո խոստովանություն անել, ում որ ցանկանում ես, լավ բաներ ասել, կիսվել, լավ տպավորություններով, պոզիտիվ բաներ մեկս մյուսին ասենք, սենց հետաքրքիր, սենց լիաթոք, սենց լիարժեք էֆիր ունենանք, իսկ նրանք, ովքեր որ չեն հասցնի դիտեն մեր այսօրվա լայվը, կարող են բաժանորդագրվեն մեր YouTube-ի պաշտոնական էջ, դեպուտատի շոու, այնտեղ մի հատ sense բանել են գրել, Անդոյի քթի վիրահատության համար փող են կավակում, այնպես որ կարող եք գրանցվել, ուղարկել ձեր հանգանակությունը, ով ինչ կանով որ կարող է։ Ու տեսնենք վերջը ինչա լինում։ Ահա, տեսնենք վերջը ինչա լինում։ Ասում եմ, դարին ստանալ, օրսին նարար, երձունը ստանատոն ատարի, ծանատի տատամ, բատատանտան։ Բարև ձեզ։ Ահ դուք ոնց չեիք միանում մեզ։ Էշեշ։ Այո։ Շնորհակալություն կոմպլիմենտի համար։ Մեզ ով ով եք դուք։ Որոնք հետև հազարից մեկ սենց առանց քսվել, այսենց խճճված մազերով մարդա միացել ձեզ։ Ու են էլ որտեղից։ Որտեղից։ Մյուրանոցից։ Այսինքն մեկ ուսացված եք։ Այո։ Ես շատ ուրախ եմ, լե մի հատ ասի։ Վայ, լե մրաշ քո։ Մենք մարդ տվում ենք ռեժին է հյուրանոցում։ Իսկ ձեզ ո՞նց են դերել ասրել այդտեղ։ Որտեղից եք եկել մեկ ուսացվել։ Մենք մեր կամքով Ռաֆո ջան եկանք ու հանձնվինք։ Մեր գեղեցկության սրահից։ Հիվանդեիք։ Այո։ Ապրեք։ Իսկ ձեզ լավ են նայում այդտեղ։ Շատ։ Աշոտը Սարգսյանը տեղա։ Աշոտ։ Գալիս գնում է։ Իմացա ով է։ Հա։ Ռաֆո ջան, այնքան լավ են նայում, որոշել ենք հիմա 14 օրը լրանա հելնենք ու էլի հետ գանք։ Ես գիտեմ, որովհետև ես միշտ կապի մեջ եմ իմ ընկերոջ հետ, Աշոտ Սարգսյանի հետ, ու ինքը ասում է, ես մի հատ բան եմ ուզում, ավելովա դուք ասեք, որովհետև ես շատ բազմիցս ասել եմ, ավելովա դուք ասեք, որ մարդիկ պահպանեն այդ հիգենայի բոլոր կանոնները, հետևեն, դիմակներ կրեն, որպեսզի շատ վարակակիրներ չլինեն, որպեսզի շուտ էս ամեն ինչը վերջանա, մենք էլ դուրս գանք գործի, իմ արև այսքան երկար ես տանը չէի նստել, անկեղծ եմ ասում։ Ճիշտ, այդ է շատ կարևոր է։ Ես կարոտել եմ բեմին, ես կարոտել եմ հանդիսատեսին, ես կարոտել եմ իմ աշխատանքին, ես վստահ եմ, որ շատ մարդիկ են կարոտել իրենց առողջ աշխատանքին։ Երեխեք, խոսացեք, հիմա ձեզ ենք լսում, ամեն ինչ լավ է, հրաշալի է, դուք ձեզ լավ եք զգում։ Շատ հրաշալի է, արդեն ամեն ինչ լավ է, մենք մեզ լավ ենք զգում, բայց հորդորում եմ բոլորին, բոլորդ եղեք հետևողական, բոլորդ պահպանեք հիգենայի կանոնները, բոլորդ կրեք դիմակներ, բոլորդ լվացեք շուտ-շուտ, որպեսզի ոչ մեկը չզրկվենք մեր սիրած աշխատանքից, մի քանիսի պատճառով չզրկվենք մեր սիրած աշխատանքից։ Ժողովուրդ ջան, նրանք ովքեր որ չգիտեն ինչի մասին են խոսում, ուրեմն ծախում են կաներում էսպիսի բաներ։ Ժողովուրդ ջան, ինքը շատ հեշտ բացվում է, նայեք սենց։ Այո։ Սենց մի քիչ բզացնում եք ձերքերի մեջ, շատ քիչ։
Եվ սկսում եք այսպես լպրծել։ Շփել այսպես, լավ, այսպես, այսպես մատիկներով, ժողովուրդ ջան, այսպես լավ շփում եք, հետո մի հատ սենց եք անում, սկսում եք արդեն ականջների հետևը։ Այո, շատ ճիշտ, հետո այսպես, հետո այսպես, հետո մի քիչ, օրինակ ես ժամանակ առ ժամանակ այսպես մի քիչ քսում եմ սպիրտը, անկեղծ եմ ասում, ժողովուրդ ջան, նայեք, ու սենց մի հատ քաշում եմ, որպես այդ սպիրտը գնա նաև ին կոկորտը եւ մաքրի բոլոր բակտերիաները։ Այո։ Էս ինքան լավնա, որ մենք նույնիսկ տնեցիկով, ժողովուրդ ջան, քսում ենք հացին, ուտում ենք։ Շատ լավա։ Նայեք, ես դրիցավ եմ, դեռ հասարակ ուտելուց ավելի շատ է օգուտ լինում։ Այո, ես տնից դուրս չեմ գալի, ժամանակ առ ժամանակ, երբ որ գործ եմ ունենում, այդ ժամանակ եմ գնում քաղաք, հիմա գյուղում եմ, բայց մեր տանը, սա կարելի ասել, արդեն 13-րդ հա։ Ռափո ջան, կներես, էլի, կներես, այդտեղ մեկ գրել է, լուրջ այդ հիվանդությունը կա։ Ես հիմա պատասխանեմ, ժողովուրդ ջան, լուրջ կա, առաջի չհավատացողներից մեկը ես եմ եղե, ու հիմա երկու ձեռքով կողմեմ, որ իրոք պետքա պահենք հիգենայի կանոնները, որ շատ կարևոր է։ Թե չէ այսպես կկտրվենք մեր բան ու գործից ու կգանք 14-րդ։ Ավելին ասեմ, մենք կարանք հյուրանոցն է ցույց տանք, որ դուք համոզվեք, որ դա իրական է։ Պեչի, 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 դա գաղտնիք է, թող մնա պեչի ցույց տալ։ Չէ, մենք ասեցինք, որտեղ ենք, որովհետև շատ լավ են վերաբերվում, բոլորը շատ բարեհամբույր, արտակարգ։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնեմ առաջինը մեր բժիշկներին, ովքեր որ հետևողական են մեզ, ու ասեմ, որ ովքեր որ ասում են, բողոքում են, չգիտեմ, դե բնականաբար ամենտեղ անգամ կոմենտների մեջ է վատ բաներ գրողներ լինում են, բայց ամեն դեպքում իրանք ուշադրությունը շատ մեծ է, այսպես ուրախ է լինում։ Երեխեք ջան, լավ, եկեք մի քիչ լավ բաներից խոսանք։ Բայ Ռափո ջան, այնքան ուրախացանք, որ մեզ միացաք։ Սիրո խոստովանություն արեք։ Անենք։ Ո՞վ ունեք տունը, որ տենց հիմա ստրված ձեր զանգին է սպասում։ Չէ, ոչ մեկ չի է պատկերացնում, որ մենք հիմա միացել ենք, ոչ մեկ չի է սպասում, բայց ես սիրո խոստովանություն կանեմ իմ տղաներին, ունեմ երկու տղա։ Սիրո խոստովանություն կանանիս, ես շատ-շատ եմ սիրում իմ տղաներին, անչափ ու անսահման, ուզում եմ, որ միշտ իրանք իմ կողքին լինեն։ Բայ դուք էլ շուտ առողջացեք, որովհետև մենք ու ոչ միայն դուք, այլ բոլոր են հիվանդներն, ովքեր այս պահին հիվանդանոցներում են կամ հյուրանոցներում են, կան մարդիկ, ովքեր որ պայքարում են նույնիսկ կյանքի եւ մահու դեմ։ Ես ուղղակի ուզում եմ բոլորը լավանան, շուտ առողջանան, ու մենք մեր երկրում չունենանք հիվանդներ, ու ամեն ինչ լինի հրաշալի, ու նորից մենք ապրենք առաջվա մեր կյանքով, ուրախ, զվարթ, մեկս մյուսին գրկելով, մեկս մյուսին լավն ասելով, լավը կամենալով։ Ինչ անհավատ է գրել են, էլ մի հեքիաթ պատմեք ձեր տներից։ Ոչինչ, ոչինչ, ժողովուրդ ջան, ոչինչ, ոչինչ, ժողովուրդ ջան։ Ոչինչ, ժողովուրդ ջան։ Մեկը հավատում է, մեկը չի հավատում, մեկը հիվանդանում է, մեկը չի հիվանդանում, բոլորը մարդիկ տարբեր են, եւ մենք բոլորի կարծիքն էլ իրավունք ունենք հաշվի առնելու։ Իհարկե առողջ կարծիքը, թե չէ՞ տես մեկ-մեկ գոլ գնում։ Առողջ կարծիքը, այո, շատ ճիշտ ասեցիք, բնականաբար վատ կարծիքները մեզ ընդհանրապես չեն հետաքրքրում, թող իրանք իրանց այդ նեգատիվ բաներով իրանք այտենց ապրեն։ Եղա։ Դե ուրեմն ես ձեզանից շնորհակալություն եմ հայտնում, երեխեք ջան, որ դուք ինձ հետ կապացտացեք։ Աշոտին, Աշոտին Սարգսյան, երբ որ տեսնեք անպայման առավոտյան իմ կողմից ջերմ ջերմ կբարևեք։ Մենք ավելին ասենք, ստեղ ավելի ճանաչված մարդ հապարկած մեր կողքը։ Մի ասեք, բայց ովա։ Պետք չի ոչ մի բան ասել, որովհետև դա գաղտնիք է։ Այո, չենք ասում։ Լավ մնացեք, երեխեք ջան, առաջ չեք, դուք էլ լավ մնացեք։ Առանձին գրեք, ես իրան, ես այս երկու օրը պետքա մեկը գամ այդտեղ։ Ինձ Աշոտը կանչելա։ Ես պետքա գամ այդտեղ, որպես ես ու Աշոտը այդտեղից լայվ անենք, այնպես որ հուսով եմ այդ օրը կհանդիպենք։ Դե, ուրեմն մենք էլ սպասում ենք։ Մոտիկից ավելի շուտ կմիանանք, ցտեսություն։ Եղավ, ցտեսություն, լավ եղեք, լավ եղեք, առողջ եղեք, ցտեսություն։ Բայ ժողովուրդ ջան։ Բայ ժողովուրդ ջան, տեսակ։ Դա, որ ասում եմ, իսկ մենք շարժվում ենք առաջ եւ տեսնում ենք ով է։ Հ
հաջորդ այն մասնակիցը, ում հետ մենք պետք է կապ հաստատենք։ Այսպես գնում ենք եւ տեսնենք ով է հաջորդ երջանիկ, ում հետ մենք պետք է այս պահին կապ հաստատենք։ Ожиданием. Ожиданием. Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ստեսություն։ Շատ կրեատիվ եք, շատ չկա ձեր նման։ 25 68, ի՞նչ ա ուզում ասի, չգիտեմ, ինձ ինչ-որ բան ա գրում, չգիտեմ ի՞նչ ա ուզում ասի, փող ա եկել այդքան երևի։ Այո, Անդոյի վիրահատության համար, ոյ, կներեք, պտտվեց եւ դուք հիմա տեսնում եք, շատ ուրախալի տեսնում եք մեր բնդրտիկը տան, ես հիմա տենց կփորձեմ տեսախցիկը պտտել այս կողմ եւ անցնենք առաջ եւ տեսնենք ու մտենք մենք կապ հաստատում, մի երկու հոգու հետ էլ կզրուցենք, ժողովուրդ ջան, կլսենք նրանց սիրո խոստովանությունները ու կշարժվենք առաջ։ Այ, կներեք, ուղարկեցին հայտը, մենք նրանց ընդունեցինք եւ նրանք մեզ մի անգամից մերժեցին, բայց մենք չենք ընկճվում, շարժվում ենք առաջ եւ տեսնենք, թե ով է այն երջանիկ, ու մենք պետք է կապաս, ոյ, կներեք, ճնջեցինք, վիկի, տա, եկեցի, այ, ոյ, այս պահին տեսնենք, ով է մեզ այդ կապաստատում, մի հրաշք անձնավորություն, որ ես ճանաչում եմ շատ վաղուց, մի դրական մարդ, որին ես ճանաչում եմ շատ վաղուց, մի խելա ռազմավորություն, որին ես ճանաչում եմ շատ վաղուց, Ռաֆո, ջան, Ռաֆո, երկու ժամա ես սպասում եմ, բայ կներեք, էլ իմ անասուն չոկայամ, ես ուզում եմ սեր խոստովանել, ոչ թե ինչ-որ անհատի, ինչ որ մեկի ու ես Վիկա, մի վարկյան, Վիկա, մի խառնվի, մեր լարվի, թուլացի, մեր ստրվի տեղըդ, հետենց վեր ենք մի վարկյան, Վիկա, նախ ներկայացիր, որպեսի մարդիկ են, կեզ կարող է և չեն ճանաչում, մի հատ իմանան դու ով ես, իմա թե չէ, մի անգամից մտար Ռաֆո, կիմանան ընկերուհիս ես, ու տենց մենք իարդ ինչ-որ բշպշտիկներ ունենք, դրա համար մի հատ ներկայացի ով ես, Եվ ինչ ես անում ու ընդհանրապես Թոմասի մի քիչ պատմին քո խոսան նոր բանը դա։ Մի քիչ պատմի քո մասին, հետո կանցնենք առաջ, Վիկա։ Ողջունում եմ 5537 հոգու։ Օկեյ, մենք համալիր ենք, ինտերնետ։ Օլիմպիսկի պրիվետ։ Օլիմպիսկի պրիվետ։ Երեխեք ջան, ես շատ ուրախ եմ, որ այսքան մարդա սիրում Ռաֆոին, որովհետև իրական Ռաֆոյի համար եմ մտել, որովհետև մի հատ Ռաֆ ջան կթողնես խոսան դու ծխի։ Օկեյ, չեմ ծխում, օգտագործում եմ։ Օգտագործում ես այքս, է։ Այո, ասա։ Գիտեմ, որ շատ շատերի անձամբ Ռաֆայել Երանոսյան չեն ճանաչում, ինձ բախտավիճակվել ճանաչել մի քիչ մոտիկից, որովհետև մի թատրոնում ենք աշխատում, Կամերայի թատրոնում, ու ուզում եմ ասել, որ երեխեք նենց լավն է ինքը, լուրջ, նենց բարի է, նենց տաղանդավոր է, ու ամենակարևորը, որ երևի բոլորի մոտ շատ պակասում է, ինքը աշխարհի աշխատասերն է, այն պրոյեկտները, որ ինքը անում է, այն ամեն ինչ, որ անընդհատ հիմա դուք իրա լայվում եք, դաժե, ինքը գիշերվա երկուսին նստել է, ու անընդհատ լսում է, տարօրինակ ինչ-որ մարդկանց, սիրուն մարդկանց, չգիտեմ, հրաշագեղ մարդկանց սիրո խոստովանությունները, ու պիտի շնորհակալ լինենք Ռաֆ ջան քեզ, մերսի, որ դու կաս, որ դու այդքան աշխատասեր ես, ու դեռ գիտեմ, որ հենց նոր պրոյեկտներ շատ կունենաս, ու հեսա էլի մեկն էլ է գալիս, այո, ես իմացել եմ, ինչ եմ ուզում ասել իմ կողմից, նաև երեխեք ջան, ես հիմա Ռաֆ, ես եմ ասում, Վիկան իմ կոլեգան է, Կամերայի թատրոնում մենք միասին ենք աշխատում, ճիշտ է, բախտ չի վիճակվել, որ մենք միասին մի բեմում հանդես գանք, տարբեր ներկայացումներ, բայց մենք փորձեր արել ենք իրար հետ, ճիշտ է, այտենց շատ տաղանդավոր չի ինպես, բայց աշխատասեր է, Վիկային ես շատ սիրում եմ իր տեսակի համար, որովհետև ինքը գիժ է, ինքը խենթուկ է, ինքը լավ ընկեր է, լավ մարդ է, ու ամենակարևորը, չգիտեմ, մի հատ ուրիշ տեսակ ես, դու այն ուրիշ աշխարհն ես, դու այն միակն ես, դու թանկն ես, դու այն ուրիշ տեսակն ես, Վիկա ջան, Վիկ, մենք էլ քեզ ենք շատ սիրում, ու ես ամենայն դեպս ես շատ ուրախ եմ, որ դու աշխատում ես Կամերային թատրոնում, որովհետև Կամերային թատրոնը միշտ տարբերվել է բոլոր թատրոններից, ու Կամերային թատրոնը համել են երջանիկներից, որ ունի քեզ, որովհետև դու քո տեսակով դու եզակ ես քեզ շատ սիրում եմ, դու դրա մասին գիտես, ու դու գիտես ես քեզ ինչքան շատ եմ սիրում,
դու անասուն ես, բայց ես մեկա քեզ սիրում եմ։ Խնդրում եմ, կլինի ինձ մի րոպե ժամանակ տրամադրես, ես գովազդեմ իմ YouTube-յան ալիքը։ Չէ։ Կներես։ Չէ։ Երեխեք, Վիկտորիա, Վիկտորիա հայերեն տարերով կողքը կինո եք գրում, վերումա ես ընդդեմ վիդեոներ եմ գցում, խնդրում եմ։ Ասաթո մտնեն, Վիկա, ասաթո մտնեն դեպուտատի շոու չեն էլ, ու այնտեղով գտնեն քեզ, Սուրոն ընդդեմ գտնի։ Աշոտ Սարգսյան, հեռու գնա, ես հիմա քո հետ կապ եմ հաստատելու։ Всё, լավ, ես հեռանում եմ, պատվով։ Ես քեզ սիրում եմ։ Ես էլ քեզ, Ռաֆո։ Թող քեզ գտնեն Instagram-ում, թող քեզ գտնեն Instagram-ում, Facebook-ում, Վիկտորիային գտեք, ժողովուրդ ջան, ու հետաքրքիր ֆիլմերի մասին մեկնաբանում ա Վիկտորիան, ու նորից անում ա մեր շատ լավ ընկերը Սուրենը Սարգսյան, Dog-ը։ Սուրեն Սարգսյանը, Dog-ը։ Okay, Vikas, պատճում եմ քեզ, հուսով եմ այս քանի ժամանակը մի հատ կհանդիպենք, գարեջուր կխմենք միասին։ Լավ, ջան, սպակա հաջող։ Պակա ցավը տանեմ, պակա։ Ժողովուրդ ջան, հիմա ես Վիկայի հետ մենք զրուցեցինք, բայց այս պահին ես ուզում եմ մի հատ տեսնեմ Աշոտը Սարգսյան կապի մեջ է։ Աշոտ ջան, ինչ որ մի հատ բան կարող ես, ըհը, Աշոտ, ըհը։ Աշոտի հետ եմ ես կապի դուրս գալիս։ Աշոտ Սարգսյանը, որը որ մեզ ավելի մանդրամասն այս պահին, մի քիչ մենք շփվենք։ Չնայած արի ամուսնանանքն է ուղիղ եթերում, բայց դե բաներ կա, որի մասին պետքա բարձրաձայնել, ու մենք այդ հնարավորությունը ունենք մեր ուղիղ եթերներում բարձրաձայնել մի բանի մասին, որ այսօր ամբողջ աշխարհն է սպասում, ամբողջ աշխարհն է տենց տարապում, ամբողջ աշխարհն է հետաքրքրված, իսկ մենք էլ աշխարհի մի մասնիկ ենք, եւ այս պահին տեսնենք Աշոտ Սարգսյան, ինդիվիդում Աշոտ, խնդրում եմ միացիր, Աժդանի, Աշոտ, կպի Աշոտ, Աշոտ, մի ամբողջ մարդ սպասում է քեզ, մի ամբողջ հասարակություն սպասում է քեզ, որպեսզի դու ասես այդ չարաբաստիկ վիրուսի մասին, ասես պայմանների մասին, ու ասես այն ամեն ինչի մասին։ Աշոտ, շնորհակալություն, Աշոտ, Աշոտ, այսքան երկարսկի հորս չէի սպասել։ Եկա բարձ։ Ապեր Երևումա գործից հոգնած, արա սպիտակել ես, ընկերս։ Բավարար չէ սպիտակես։ Աշոտ, սպիտակել ես, Աշոտ։ Աշոտ, դու սպիտակել ես, Աշոտ։ Նորմալ։ Ես հասկանում եմ քեզ։ Աշոտ, մենք մեռանք այս օգտագործելով, Աշոտ, մեռանք խմելով, Աշոտ, մեռանք այս վիտամինները լցնելով մեր օրգանիզմներում, որպեսզի իմունիտետներս բարձրանա, մեռանք մեր հարևանների վրա դուռը ճպացնելով, որպեսզի մեր տուն չգան, Աշոտ, մեռանք մենք արդեն լողանալով, այդքան շամպուն ես չէի օգտագործել 37 տարվա ընթացքում, ինչքան ես 2 ամսվա ընթացքում, էլ պրտելու տեղ չմնաց, Աշոտ, տունը պրտվում ենք, դուրսը պրտվում ենք, մեքենայի մեջ պրտվում ենք, չենք համբուրվում, չենք մշմշտվում, չենք, ասա Աշոտ, խոսիր, կիսվիր մեզ հետ, Աշոտ, ի՞նչ ես ուզում լսել, սա գիտեք։ Հարգարժան Աշոտ Սարգսյան, ես պարբերաբար հետևում եմ նաև քո Facebook-յան էջին, ու պարբերաբար համերտեն share եմ անում այն գրառումներդ, որ դու անում ես, չգիտեմ դու տեսնում ես թե չէ, բայց ես ուզում եմ այս պահին դու մի հատ ինֆորմացիա sense suppress, որովհետև այս պահին մեզ համ YouTube-ում են նայում, համ էս live-ը մնալու է YouTube-ում, համ էլ այս պահին մեզ մոտավորապես 5300 հոգի մարդ է նայում, խնդրում եմ ասա այդ բոլոր այդ մարդկանց ասա, որ իրոք վտանգավոր է, որ փողոցներում շատ շմանգան, որ չգիտեմ, չպաչպչվեն, չգուրգուրեն, մոտիկ չնստեն, հեռու գնան, որպեսզի մենք էլ շուտով գնանք։ Աշոտ, ես կարոտել եմ հանդիսատեսին, Աշոտ, ես գժվեմ, շուտով պետքա բացվի մի նոր գժանոց, որտեղ ես կետամ ընդեղ ու կսթրվեմ միջև փորինտերություն։ Չէ, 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 պետք չի, դրա կարիքը չկա հլը։ Հիմա ինչն է կարևոր, որ այդքան ասում ենք դիմակներով դուրս եկեք, մարդիկ սկսեցին կոնտեքստից դուրս բարերով ծաղրի ենթարկել են, ինչ որ ասվում էր, ոչինչ։ Չէ, փորձեմ իմաստը մի քիչ մանրամասնեմ, թե ինչ նկատի ունենք, հա։ Տեսեք, օրինակ 10 վարակագրի դեպքում ամեն ինչ շատ ավելի վերահսկելի է, եւ վարակագիրները միանգամից հայտնաբերվում են, տեղափոխվում են բուժման համար, կամ մեր հյուրանոցային կոմպլեքսները, որոնք մենք օգտագործում ենք ասիմպտոմ քաղաքացիների համար, ովքեր այդ պահին չունեն որևիցե գանգատ, բայց փաստացի վարակագիր են, հա։ Հիմա խնդիրը ինչու՞ն է, երբ որ դեպքերի քանակը 10 չի, 100 է, 200 է, բնական է մոտեցումն էլ փոխվում է։ Այ այդ շատ կարևոր բան է ասում, հաճախ պետք է անել։ Հիմա ես տեսնում եմ մարդիկ գրում են տակը սուտա, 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 ես ուզում եմ այդ հասկանամ անկեղծ, էլի ի՞նչն է սուտ, հետաքրքիր է ուղղակի, վիրուս չկա ձեզ, ի՞նչն է սուտ, էլի սուտ է,
սուտ են այդ ամենից հազար քաղաքացին, սուտ են այն քաղաքացիները, որոնք հիմա բուժվում են տարբեր հիվանդանոցներում, սուտ են այն մարդիկ, հա, ովքեր ցավոք սրտի մահացան, որն ասուտ է, ես ուզում հասկանամ ինչն է կոնկրետ սուտը, եթե հնարավոր է կուզեի որ բացատրեն, էլի Աշոտ, ես ուղղակի վախնում եմ դեր գամ քաղաք, բայց ես քանները որ գամ քաղաք, մենք կարող ենք միասին ձեր մոտից լայվ մտնել, ես ու դու։ Իհարկե, իհարկե, համեցի մեր մոտ միասին։ Մտնենք եւ տենց առանձինի հաղորդում նվիրենք այն մարդկանց, ովքեր որ չեն հավատում ու տենց խոսենք դրա մասին։ Աշոտ, դե հիմա քանի որ մեր հաղորդման հովանավորն է Արի Սեր Խոստովան, ենք Սեր Խոստովանի ինչ որ մեկին։ Սկսենք։ Աշոտ Սեր Խոստովանի, Աշոտ, ժամանակն է որ դու մի քիչ անտրամաբանական է, չէ՞, երբ որ երկու տղամարդ ուղի եթերում են ու պիտի Սեր Խոստովան։ Չէ, ինձ չի, Աշոտ, դու միանգամից մի բան արա, թեման մի փոխի, դու Խոստովանի այն ու որ ուզում ես Խոստովան ես, ասա սիրո մասին, բարձրաձայնիր, Աշոտ։ Բարձրաձայնում եմ, խոստովանում եմ իմ սիրո մեջ իմ կնոջը։ Ապրես, Աշոտ։ Աշոտ, մենք էլ ձեզ ենք շատ սիրում, մեր իմ կողմից անձամբ ու ես վստահ եմ բոլորիս կողմից մեր բուժ աշխատողներին, այն կամավորներին, ովքեր իմ ընկերներն են կամավոր աշխատում տարբեր հյուրանոցներում, ես իրանց հետ եմ կապի մեջ, բոլորին մենք շատ սիրում ենք, խոնարհվում ենք ձեր առած աշխատանքի առաջ, ապրեք, որ դուք յուրականչուր անձին, յուրականչուր մարդուն այդպես շատ լավ եք վերաբերվում, ապրեք, որովհետև հավատացեք, այն որ ասում եմ վերևն Աստված կա ու մի օր անպայման ձեր դեմը կբերի ձեր առած լավությունը այսօրվա, Աշոտ ջան։ Մերսի, մերսի շատ, մերսի։ Ես քեզ կարոտել եմ, ախպերս։ Այդ փոխադարձ։ Ես քանի ժամանակը ես գարեջուր կվերցնեմ ու կգամ քեզ մոտ։ Համեցի, համեցի։ Գյուղն եմ, Աշոտ ջան, դուրս չեմ գալիս, նայ, սթրվել եմ տունը, Աշոտ, ես Ռաֆայել Յանոսյանս սթրված եմ տանը։ Վերցնում ես դիմակ ու գալիս ես, արի։ Ունեմ, դիմակել ունեմ, ձեռնոցներ ունեմ, ակվալանգի շորել ունեմ, ազյալ ունեմ, բենզին ունեմ, ամեն ինչ ունեմ։ Մնում է մենակ ուժս մեջս հերիքի, որ կարողանամ գամ։ Վախը եմ, ախպերս, վախը։ Դե իզուր, օրինակ ենա, որ նայում ես հիմա մարդիկ գրում են կոմենտներում, որ սուտա, վիրուս չկա եւ ունեվալեմ։ Ժորժ ջան, չեմ ուզում ձեզ վախացնեմ, բայց գիտեք ինչքան տենց սուտա գրողներ եղան, որից հետո պարզվեց, որ դրական արդյունքներ ունեցան ու ստիպված եղան բուժվել։ Դրա համար կխնդրեմ ոչ թե պանիկայի մեջ ընկնեք, այլ ստեղ խնդիրը պանիկայի մեջ ընկնելը չի։ Խնդիրը նրանում է, որ ուղարկի պետքա կանխարգել վարակի տարածումը։ Իսկ դա ոնց է արվում։ Ընդհանրապես կրում եք դիմակ, քանի որ դուք չգիտեք, դուք էս պահին վարակակիրեք թե ոչ։ Դա ասվում է հենց դրա համար, որովհետև շատ դեպքերում հիվանդությունը անցնում է ասիմպտոմ, այսինքն որևիցե գանգատ չունիք մարդը, բայց ինքը վարակի չէ, ինքը կարող է իր հարազատին վարակել, իր ընկերներին, ու էլի շարունակվում են սուտ է։ Նորից եմ ասում, հարգելներս, ոչ մի բանում ձեզ համոզելու բան չկա, արդեն 3-րդ ամիսն է մոտավոր, գրեթե 24 ժամ, հա, 20, մոտավոր 20 ժամ օրվա մեջ մեր ամբողջ բուժ անձնակազմը աշխատում է, ու չեմ մանում, դա թատրոնն էլ չի, ես հիմինչ էլ չի, որ ձեզ ասեմ, եկեք ցույց տանք այդ հիվանդներին, տեսեք ինչ վիճակ են, տեսեք, քրոնիկ հիվանդություններ ունեցող մարդի։ Ալո, Ժողովուրդ ջան, ձեզ մոտ էլ է Աշոտի կապը կտրվել։ Թե մենակ ինձ մոտ է։ Ժողովուրդ ջան, կապը ընդհատվեց, ես չէի, բայց ես մի օր անպայման քեզ մոտ կգամ ու մենք անպայման երկար կզրուցենք սրա մասին եւ կլուսաբանենք սրա մասին ու ես պատրաստ եմ միշտ լավ բաները լուսաբանել ու տենց տեսնենք ինչ անում։ Լավ, երևի թե մեր վերջին մասնակցին երևի թե միանանք կամ նախավերջին, տեսնենք ինչ ձև կընթանա մեր զրույցը, քանի որ հաղորդման ձևաչափն է արի ամուսնանանք, տեսնենք ու մտենք մենք։ Այդ ձև կա բարե ձեզ։ Լավ ես։ Չէ, ինչ է ցավը տանը։ Ես Աշոտի կոլեգան եմ։
Այսօր եկանք ոնց որ բոլորը զնգանք այնտեղ, որտեղ Աշոտի կապը ընդհատվեց։ Հա, ես նայում եի։ Դու նայում ես։ Լավ, քանի որ մենք Աշոտի հետ դրա մասին մի հազա դեմքից։ Ոյ։ Դու որտեղ ես։ Մի րոպե։ Դիմակը դիր։ Դու որտեղ ես։ Ես հիմա տանն եմ, սպասում եմ տեստի պատասխանին, բայց վատ եմ։ Ես ուզում եմ այդ սուտ ասողներին տակը գրել էի, որ ինձ միացեք, ես կասեմ սուտա թե չէ։ Հիմա ես 38-ով ջերմություն ունեմ։ Աշոտը գիտի, ես 3 օրա ես չի իջնում ջերմությունը։ Անգամ ենք արքի, որ ես կարող ցույց տամ դողացում եմ, էլի։ Ինձ նայում է շատ ծանոթներ էս պահին, բոլորին վարևում եմ, մեկուսացած եմ, գիտեն բոլորը, սպասում ենք վաղը պատասխանին, որտեղ մի քիչ շրջանակը շատ ա եղել, որ շփվել եմ։ Ես ինքս էլ աշխատելով առողջապահությունում բաց թողում եմ արել, որի համար հիմա քաշում եմ։ Այդ սուտ ասողների նման մի օր դիմակ չեմ ունեցել, առանց դիմակի դուրս եմ եկել խանութ։ Այ Ռաֆո։ Խոսա, ցանը տան։ Հիմա Աշոտը նայում է հաստատ վստահ եմ ու Խոսա։ Կանանջատ է։ Չի ասա, մեր քո բանը ասա, մի հատ վերջում էլ մի հատ լավ բան ասա, Սեր Խոստովանի ու Հիմա այնքան լավ է, որ տրամադրությունս գոնե բարձացավ էլ ես։ 4 օրա չեմ կարում սենյակից դուրս գամ։ Դո։ Ստես մի անգամից միացանք, ես ոչ ներկայացա, ոչ մի բան չասեցի։ Բամատարը մի անգամից քեզի հազալ դեմքից։ Չնայած արդեն կարևոր չի, չէ, ես ով եմ, ի՞նչ։ Հա, կարևոր չի, ի՞նչ ես անում, ոնց։ Ասա, խոսա, շուտ արաբջի, բարակում ես։ Անունդ ասա։ Աննա։ Աննա ջան, ասա։ Իդեպ ես քո հարազատ, բա ախպեր, ընկերոջ քուրն եմ, Ռաֆո։ Կարեն Անտոնյանի քուրն եմ ես։ Կարեն Անտոնյանի երաժիշտ։ Արա մի մարե բարա։ Ես Զեյթուն եկել եմ։ Չէ, դու Կարեն ես դու։ Կարեն ես դու հեն եկել, որ զարը։ Հենա դու ասա, պսակված ես, ունես ինչ որ մարդ կա քո կյանքում։ Չէ, չունեմ։ Դե հիմա ես վիճակով ով քուզի արջի։ Տոչուզեն, ոչինչ։ Ոչ, թող վաղը բացասական։ Դժվարին դու պսակվես ես տրամադրությամբ։ Որը սարե բարա։ Մտար, ազացին, փռշտացին, էլ որ քուզիք ես, լավ չի։ Վերջնես դու, ընտիրա։ Դե ասա, Աննա ջան, ասա, որ դու չես փնտրում ոչ մեկին, որովհետև ես մի բան ասա։ Ես անհույս եմ, ժողովուրդ, ես վաղը կարող եմ այսօր կամ վաղը։ Մենք ես նայեցինք ու հասկացանք, որ դու լրիվ անհույս ես, ծավը տանեմ։ Մենք լրիվ հասկացանք, որ դու անհույս ես, մեռը տանես։ Ես ես փշփշտիկները մեռը արդեն, էլ չգիտեմ ինչ անեմ, էլ դեռ չկա գիզեմ։ Աննա ջան, Նայք ոնց եմ ջերմում, նայք։ Աննա, դե սպանը ճիշտ մի քիչ լավ բաներ ասա։ Աննա ջան, ցանը տանը։ Էй, հիմա ինչ որ այլելի դե չգիտեմ ինչ ասեմ, քո կյանքում կա մեկը, եթե քո կյանքում մեկ դեռ գնաց։ Աղջի ջան, դու բոլոր շանսերը կորցրի։ Հաստատ, ինչքան ուզող կար էլ չկա։ Հույսս կտա։ Հիմա ի՞նչ անեմ, գնամ բաժարմի շլանգը բերեմ, ի՞նչ անեմ, վառեմ, ի՞նչ անեմ, մեռնեմ սատի։ Քանի հաղորդման սպիչի պես։ Լամաջո սիրում ես, լամաջո փոխանցեմ քեզ, ծավը տամ։ Աղբերը սաղոր է դիետան անում։ Ա մնոր է դիետան անում։ Աննա ջան, դես պարագայում մենք քեզ բացի առողջությունից ուրիշ ոչ մի բան չեն կարա մաղթենք, մեռնեմ սրտիդ։ Ափրես Ռաֆա։ Հələ որ առողջանաս, առողջություն։ Հələ որ առողջանաս, մի քանի տարի էլ պետքա, որ այս պիտակը վրիցդ անցնի, մեռնեմ սրտիդ։ Այնպես որ դու ես տրամադրությամբ ագի ժամանակ հələ ստրվելու ես այդտեղ։ Այո։
բայց այս էս լավ ուրախ նոտայով, այս էս ուրախ նոտայով, այո, մի հազա այդ տղա, այո, Աննա ջան, մի հազա դու էլ անույս կմնաս, մի քիչ հույս կա գոնե, նայ, գիտես չէ, միատ բան պատմեմ նոր, լավ, էլի, միատ բան պատմեմ, ուրեմ, լսի, ես մեր հարևանի, մեր կողքը տունը, դե մեր սեփական տները, կողքը տատիկը ապրում, ծաղիկներով, սենց բարդերը հավաքել է, առավոտը, որ եկան կասմանավտի շորերով, ոտենց ինձ տեստավորում արեցին գնացին, մեկը տենամ ծաղիկները ուղարկել է մաման ասում, մաման կատակով ասել է, մայրով տատի էլ Աննա չի մերել։ Հետ էլի, Աննա ճան, իմա վաղը, եթե մի ամիտ բան ալնի, ասեմ, որ երեկ խոսում ենք, խոսեց, խոսաց, բայց մենք հանդիպել ենք, Ռաֆայել, դժվար, ծավը տանամ, ես հենց իմա Կարենին իմ հեռախոսի համարների մեջից ջնջում եմ, ընդհանրապես, ես Կարեն անունով ընկեր չունեմ, երբեք չեմ ունեցել, լավ, ես չեմ ունեցել, Աննա ճան, ես նույնիսկ ես չեմ ճանաչում, արդեն էլ գնացեք, դուք ձեր դարդով, ես իմ դարդով, Աննա ճան, ես պայն, ես կեզ մաղթում եմ մի միայն առողջություն, ծավը տանեմ, այդ ենց, պսսսա, դեմքիտ ու ապրի, ծավը տանեմ, լավ մնար, պակա, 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 պակա բոլորի տարողջություն։ Որը սարը, մենք կան երկար մնած էվիրում վարակվան կարա, Աշոտը հետո ինքը իմ մարևար ես, հեռախոսի մեջից էլ կարան արդեն մեզ իմ, ես ութ համիսա տուննենք, իմ մարևարա, դե արի ու մի ասա, աղջիկ ճան, վաղ կդել իմ հետ կապտնվելու Աշոտից հետո, հարը բայր ձեզ։ Հիվանդ չես։ Չէ, առող չեմ սպաս։ Հալալա, չէ, կանք։ Բան եմ գալի սպիրտս, որ կտնեմ, են է չէ բամիք։ Պեջի, պեջի։ Հլասա։ Ես է սպիրտի չէ վարակվեմ։ Չէ, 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 սելը չեմ վարակվեմ, որ ում հետ եմ խոսում։ Նարինեի։ Նարինե ճան, որ տեղեց ես մեզ հետ կապ հաստատել։ Ավստրալիայից։ Ավստրալիայից Նարինե։ Կենգուրուներ կան ձեր մոտ։ Իհարկե կան։ Քորիկների մեջ երեխաներ կա։ Պուչուր, ես Նարինեն եմ, իրապապան եմ, բայց հիմա դեկտրետի մեջ եմ կարելի ասել, ունեմ երկու հատ երեխա։ Հարցրել ես, Հանը նստացենք, սպասում ենք կարանտինի ավարտին, մեծ հույս ունենք, որ գոնե օգոստոսին կհասնենք Հայաստան, հարսանիք ունենք, մի հատ գիր ռոտ կար է, այս օրել էր ձեր հետ կապնվ է։ Որ ես պտի վարեմ իրանց արձանիքը։ Գարիտ էլ պետք կան նկարի, չէ փողով։ Փողով, այ, ես ես արմացա։ Լսիլ հրաշ կանձնավորություն, եպ ես հասցրել պսակվես ու երկու երեխավորում ձենը տախշի բան տեղ բան։ Չէ, ստեջի, դարժը հիմա ստեջի։ Բա որ տեղա։ Վերևնամ, սենակում։ Հասկացա, ճիշտ էլ անում այնքը, բայք պետք է հազար տարի։ Դե ասա ամուսնուտ անում էլ է։ Գրիքոր։ Գրիքոր, դե հիմա սեր խոստովանի Գրիքորին։ Ես իրան շատ եմ սիրում, չեմ պատկերացնում բացի իրանից, թե ով կարա լիներ իմ կողքը։ Չեմ պատկերացնում, որ իրանից բացի մեկը կարար ինձ այդքան համբեր էր, այդքան լիր պես դու։ Չէ, լիր չէ, մի քիչ կապրիզնի է, բայց մի քիչ կապրիզնի է, կիսուրին ասում է, որ հա լիր պեմ, կիսուրին կանչիլը, լասագա, կիսուր մերնեմ, տարնդեղ հեռախոսը, տարնդեղ, հերիքելա բոլեղա,
Բացի քիսուրը միապել մամա փոխիցս է։ Չէ, մամայի մեկ պեջի, մենք քիսուրի հետ պիտի շփենք։ Մերը դե Անժելա ջան, հիմա ինչ կան կարաս, սենց մուննա թարի, թաղ եմ ազիզտով, միած սկսիլ է, բողոքի լրի, պիլուր հայության, թող իմանան, թե քո հարցը ինչ կան, լավնա։ Շատ լավնա։ Բանը։ Ասում եմ Աստված ջան, սաղին հասի, հետո ինձ հասի, բայց հիմա փոշմանել եմ, ասում եմ ինձ հասի, հետո բոլորին հասի, թե չէ հերթը չի հասնի։ Որովհետև հարսը տես լավնա։ Ասում եմ Աստված ջան, ինձ մի հատ խելոք փեսա դուր, տվեց այդ խելոք փեսային։ Մինա գոհ եմ։ Ասել եմ Աստված ջան, հարսը թոլիր փլնի, լաչար, բայց մուզ տակնահան չլնի, էդ էլ տվեց։ Էդ էլ տվեց, գոհ ես դու հարսից։ Իսկ կերակուրները տանը հարցնա պատրաստում, թե դու։ Ես։ Ձերից մի բան գալիսա։ Հա։ Ինչ ա կարում լավանի։ Կարմա լավ ավտո քշի, կարմա լավ ավտո դզի փչի, կարմա լավ հայաթոր։ Չէ, տղետ չէ, ծավը տանեմ։ դու չէ, հարսդ, ես քո մասնագիտությունը չեմ ասում։ Հարսից ասա, հարսից ինչ կա։ Ես ծավը հարցներ։ Այդ սա հարցն է։ Մի խոսքով սիրում ես հարցին։ Աշատ։ Իսկ եղել ատենց որ խոստովանություն հարցը գիզուրին գիզուրը հարցին։ Իսկ եղել ատենց որ խրով եք յարից։ Իսկ եղել ատենց որ խրով եք յարից։ Թաղ եմ ազիզը։ Չեն կարում խրով ենք, ոչինչ նա կարողանում կեղպայի մեջը ոչ ես։ Շատ դեմքի շփորտում են իրար դեմքի։ Իսկ մամային դուք եք կանչել, բան ասենք, թե խնամուն դու ես կանչել ձեր մոտ, թե տեղ եք իրար այդ խնամություն սկսել։ Կորոնավիրուսը միասին ենք անցկացնում, ցենց։ Մեկուսացել։ Եկելա սթրվելա ձեր տունը։ Ծաղը սթրված ենք իրատանը։ Ա դրա համար էլ բերանը թագա ցավը տանեմ, որ դու քո բերանն ունենայ, դու քո տուն ունենայ, բատենց կներ ցավը տանեմ, բա։ Էտա էլի, հասկացա, մեռնեմ սրտիդ, դու պրոբլեմ չունես, էլի դու քո մի հատ կիսուրական խոսք ասա, ես տոմսը կառնեմ, ռաֆոն չլնեմ, թե տոմսը չառնեմ, դու չգաս մեր տուն, դրանից փրցի։ Դու դրան քո գլուխը կուտեն, ես դրանց լավ գիտեմ։ Զգուշ եղի դու։ Խնամուց։ Հարսի։ Սրսկում ա բուժում ա հետնել։ Էդ առավել եւս նա ինչ են սրսկում քեզի, ցավը տանեմ։ Հասնեմ տուն մորս գլուխը հեսա կուտի։ Այ բալամ, նա ինչ են սրսկում քեզի, ես դրանց լավ գիտեմ, կուտեն գլուխը, զգուշ եղի։ Հա, լավ, հլը։ Դրանք մեր ու աղջիկ։ Մեր ու աղջիկ, ես գիտեմ ինչ կանեմ։ Հիմա տար մամային մոտ, հիմա գնում ենք օրիգինալի մոտ։ Մեր։ Արա Զոնկաջ։ Մենակ դու մի հատ բան ասա, Զոնկաջ ջան։ Փեսուտ ձվածեղ կերծրել ես։ Չէ։ Իսկ ինչ ես կերծրել փեսուտ։ Ինձ սիրտը ուզելա էնի, Ռաֆո ջան։ Իսկ փեսուտ շատ ես սիրում։ Շատ եմ սիրում։ Իսկ որը սա է։ Այս երտունը բավական թշնամի չկա, մեկը մեկին բզող բան տենց։ Խոշորացիցով էլ մանգակ չեք գտնի։ Արա ոչ մի ձև չեմ կարում ձեր տան մեջ մի հատ բան գտնեմ, խառնեմ տփեք իար մի հատ աչքի դեմը։ Քես կարա Ռաֆո ջան, թե կարենաս քես պարկեվա դրում կանեմ։ Իսկ ուզում ես քրիվ գցես։ Իսկ երկու խնամիներով նարդի գցում եք էջ։ Մենք խմում ենք, չենք գցում նարդի։ Բերեք արաղը։ Համո բաներ ենք սարքում։ Լա արաղը բերեք։ Քաշովի է։ Քաշովին բերեք։ Պետք է խմեք բայց որ ցնեմ։ Այ ճաղ, գնացինք էլ վերի, բարդուրին էլ զանգենք դա։ Այ զանգեք։ Բերեք, շուշերը։ Ռաֆո, չես հիշում, որ քեզ հրավիրել են, այսինքն քո ցանկությունով, որ դու պետքա օգոստոսին հարսանիք վարես։ Դուք պրոբլեմ չունեք ցավները տանեմ, լցեք բաժակները։ Բայց չեք հիշում, որ դուք խոստացել եք։ Ես իմ խոստումները բոլորը կատարում եմ։ Ուրեմն հիշեմ անպայման։ Հիմա մի հատ կենացենք ասում։ Լսեք, ուշադիր։
բայց կենացը ձևը փոխում ենք։ Նայեք ոնց է կենացը։ Զոնկաջ մայրիկ, սկզբից դու ես բողոքում։ Բողոքում ես խնամուցդ։ Հետո սկեսուր մայրիկ, դու ես բողոքում։ Այն մեջի են միջոր մի բան, որ թաքնված է, դա անում շփրտում եք դուրս ուղիղ եթերում։ Ես էլ վերջում ավելացնում եմ։ Զոնկաջ, սկսի։ Անժիկ ջան, դու շատ լավն ես։ Չէ, ված բաներ ասա, աղջի։ Ախր ված բան չկա, որ ասեմ, Ռաֆլո։ Ված բան ասա, ասա հողերս գլխիդ, այս գյոզալ երեխուս բերեցիք, այս գյոզալ երեխուս բերել եք, աղջիկաս մի բուր սարքիք, հերիկա այս երեխես զերմար չարչարվի, մի բան։ Լսի Ռաֆա, ասմա, որ եկավ մեր դու շատ մի հարեր, ասում էր սիրուց ա, ակազվեցը սովից ա։ Հիմա չաղացել ա։ Իսվի այտենց, ասա, ասա, բսկտի կեր։ Երի խմցերի չաղացրի։ Ապրես, ասա։ Չաղալն է դու չէ, դե ասի։ Ասա այտենց, ասա թող լսեն, թող լսեն, որ իրանց նիար երեխում բերել եք, ալի եք սարկեն։ Շոր չունեին հակները, մոռացել են անցյալները, ասա։ Ասա այտենց, այտենց ասա թող իմանան։ Ես ձեր ցավը տանեմ։ Ես ուզում եմ ձեր գլխավորությամբ բաժակ բարձրացնենք ու խմենք բոլոր այն լավ ընտանիքների կենացը, որ հաշտ ու համերաշխ են, խնամիները իրար հետ, հարսն ու փեսեն իրար հետ, զոնկաչն ու սկեսուրը իրար հետ, աներն ու մյուսին ոնց են ասում։ Կեսրարը իրար հետ։ Մի հատ էլ բան ասեմ, ամուսինները կան։ Լրիվին նել կան, բայց աշխատում են։ 100% թող աշխատեն, բերեն։ Աշխատեն, բերեն, ձեզ պահեն։ Ես ձեր գլխավորությամբ ուզում եմ բաժակ բարձրացնեմ ու խմեմ բոլոր հայ օջախների կենացը։ Ապրեք, շնորհակալություն։ Պետք է խմեք, բայց աստված մի լավ բարձնացուտա։ Պետք է խմեք։ Մենք խմող ենք։ Այս մի վայկան դրա մի խմեք։ Հիմա իմ հարցնացուն նայումա։ Խնդրում եմ մի քիչ գոված եք ընձ էլի։ Հա, շատ լավն ես, Ռաֆո ջան։ Մանավանդ էս վերջերս մի բան լսեցի, որ ասեցի, մամայիս համարը հեռախոսից միջից չեմ ջնջել։ Հա։ Շատ, շատ հոգուս կպա, որտեղ նույն ցավը երևի ես եմ ապրել։ Այսօր ես իրանցել էի պատմում, այնից լավ ասեց, որ իմ մաման է, ես երբեք չեմ ջնջի այդ համարը։ Այո։ Ես համար աստված տա մի լավ աղջկա հանդիպես, ոնց որ իմ հարցն է։ Դե պետք է բաժնվի, ցավը տանեմ, հարցը որ հանդիպեմ։ Ոնց որ դու մանակին գտնես։ Ոնց որ դու տանում ես այդեղ արդեն, մեռնեմ սրտից։ Արի մի հատ խմենք, իսվենք իարդ։ Արի մի հատ խմենք, իսվենք իարդ։ Լավ եղեք, ժողովուրդ ջան։ Արա, եկ հաց տվող չի։ Ես նորից եմ ասում, դա հաց տվող չի։ Դու մի հատ նորմալ հարց բեր, եկու շեմի լիմոն։ Ահա։ Բրիտոմ առանց կտրելու։ Առանց կտրելու, կծիկ է։ Բայց հարց ա։ Ասմա որ դավոլի ռոժը չմրտվի։ Բայ ձեր ցավը տանեմ ես, ես ինչ լավն եք դուք, ես ինչ պոզիտիվ ու էներգիա ունեք դուք։ Ես ուզում եմ ձեզ ցանկանամ ամենալավն ու բարին, առողջ ու երջանիկ կլնեք, սիրեք իրար, հարգեք իրար, միջև խորին ծերություն, լավն ասեք, լավը լսեք, օրինակ ծառայեք լիքը հայ ընտանիքների, որ կա այսպիսի ընտանիքներ, ու ես խոնարհվում եմ ձեր այս պոզիտիվ, այս լավ, այս դրական էներգիայի առաջ ապրեք։ Դու էլ ապրես, մերսի։ Ապրես ավտա։ Համբուրում եմ ձեզ։ Բոլորին բարևներ։ Բոլորին ջեմ բարևները։ Առողջ։ Պակա ցավը տանեմ, պակա։ Պակա։ Հան, ժողովուրդ ջան, տեսակ։ Գնացինք մտանք մարդկանց տունը, փորձեցինք ինչ որ մի բան անենք, բայց դե հիմա որ մարդիկ սիրում են իրար, հարգում են իրար, ես նվաստս ով եմ, որ մտնեմ այդ մարդկանց ընտանիք եւ կարողանամ ինչ որ մի բանով խանգարեմ։ Ես ուզում եմ հիշեցնել ժողովուրդ ջան, որ արի ամուսնանանք նե ուղիղ եթերում, եւ եթե դուք չհասցնեք պայտակ դիտեք մեր ուղիղ եթերները, ապա բաժանորդագրվեք դեպուտատ the show youtube-ի պաշտոնական մեր էջ, որովհետև շուտով Անդոյենք թույլ սիթքոմ են նկարել լինելու այդտեղ։
մենք նոր տեսահոլովակ ենք ունենալու, չեմ ասի ում հետ, շուտով մի հատ լավ գժական տեսահոլովակ ենք ունենալու։ Ես նոր հաղորդում եմ սկսում, նոր բլոգ եմ սկսում YouTube-ով ու ամենահետաքրքիր բաները շուտով կարող եք տեսնել դեպուտատի շոու մեր YouTube-ի պաշտոնական էջով։ Հիմա որ այնտեղ բաժանորդագրվեք, Անդոյի վիրահատության համար փող ենք հավաքում, կարող եք դուք ձեր հանգանակությունը ուղարկել եւ օգնեք Անդոյին, տեսնենք կարող ենք մենք նրան տենց օգնենք մի քիչ գեղեցկանատե, տենց գեշել մեռնելույա ու գնա այս աշխարից։ Աջդանի, հաջորդ մեր մասնակցին տեսնենք ով է։ Կոպիել դուրս չեկավ հետ մերս, պադում այս, յանի մենք էլ նստեցինք ու տենց տխրեցինք։ Հիմա տեսնենք, թե հաջորդը մենք ում հետ ենք կապ հաստատում եւ ով է այն երջանիկը, որ մենք այս պահին պետք է զրուցենք եւ տեսնենք այս պահին նա ինչու քնած չէ եւ ում է ուզում անել սիրո խոստովանություն։ Արի ամուսնանանքն է ուղիղ եթերում, սիրելի հայ ժողովուրդ ջան, որ սփռված եք աշխարհով մեկ եւ տարբեր տեղերից կապ եք հաստատում ինձ հետ ուղիղ եթերում։ Ժամը արդեն 2:30-ը, դեռ 4700 հոգի եւ ավելացավ մեկը։ Բարև։ Բարև ձեզ, մենք արդեն ձեզ միացել ենք։ Հա, մենք նորից միացանք ձեզ։ Հա, մենք Բայց որ միացել եք մեզ, ինչի եք նորից հայտ ուղարկում։ Մենք շուտ էինք տվել, ինք առանձին էր տվել, ես առանձին ու դու պատահա։ Հասկացա։ Հասկացա, հասկացա։ Դե գնացեք քնեք, լավացեք երեխեք ջան։ Հա, Ռաֆայել ջան, մի բան կարելի է ավելացնեմ։ Հələ մի բան ավելացա, մեռնեմ սրտի։ Ասում եմ էլի, ուրեմն այդ շատ ված կոմենտներ գրողներ են եղել, ես ուզում եմ Լավ։ Ես ուզում եմ չէ անկեղծ իրանց ասել, որ պետք չի որ այդքան չար լինեք, որտեղ ձեզ այդ չարությունը կսպանի ժողովուրդ, ոչ թե կորոնավիրուսը։ Այդ չարերը միշտ էլ կան։ Իրանց որ բանատեղ չես դնում, իրանք իրանց վերանում գնում են, երբ որ դու իրանց ուշադրություն ես դարձնում, իրանք ակտիվանում են։ Հասկանում ես։ Ինչքան այդ չարախոսներից ես բանատեղ չես դնում, այնքան իրանք ավելի շուտ են վերանում, բայց ես սկսում ես իրանց բզբզալ, այն չարի պես սկսում են աճել։ Դրա համար ես շատ գնամ։ Օկեյ։ Դուք առողջ եղեք։ Ես ձեր հետ եմ։ Շատ մերսի։ Մենք էլ ձեր հետ ենք։ Ես կգամ ձեր մոտ, երեխեք ջան։ Համեցեք։ Սպասում եմ։ Եղավ, անպայման։ Մեր բժշկուհին է փաստորեն վարակվել էր ձեզանից իմացանք Աննան։ Աննան, եկավ մեզ էլ վարակեց, գետինը մտնի, դիարու մի ասում։ Վտանգավոր բաճկա, ասեմ, որ գիտեմ, գիտեմ, ծավը տանեմ։ Լավ, չզբաղացնենք ձեր եթերը, բարի գիշեր։ Եղավ, լավ եղեք, լավ եղեք, ստեսյուն։ Ստեսյուն, ստեսյուն։ Այն ժողովուրդ ջան, տեսնեք, իսկականի ժողովուրդ ված բաներ մի գրեք, չի կարելի ախր, երեխաներ են կարտում, ընտանիքա կարտում, մայրա կարտում, քույրա կարտում, ախպերա կարտում, վերջիվերջո թուրքն է նայում ուրախանում, մարժի տենց ված բաներ է գրում, ախր այս հարթակը տրված է լավ բաներ գրելու համար, տրված չի, որ ով ինչ ուզենա մտնի գրի, ընդ էլ մեկը գրում է արա Ռաֆիկ, բան, դե հիմա որ գրես այդ մարդուն միամիտ, արան, արի, ասեմ, ով է, արան դու ես, բան, ասես բաներ գրենք, սազիմ ես։ Մենք փորձում ենք ձեր տրամադրությունը բարձրացնել, ժողովուրդ ջան, փորձում ենք մի փոքր շփվենք ձեզ հետ, որ տենց տրամադրություն լինի, ոչ թե տենց մենք ուզում ենք ձեզ հետ տենց կռվենք, մենք ձեր հետ կռվելու հավես չունենք։ Բայ բարո ձեզ։ Բայ բարե վրա աշկա։ Ձեզ։ Երեխեք կապեցին։ Երեխեք ինչ արեցին։ Խափեցին։ Չէ, մենք պրիմո էպիրում։ Ես այդքան Հա, գիտեմ, ես այդքան լավ հայերեն չեմ գիտեմ ոնց որ դուք, իմ լեզուն մի քիչ կոտրված ոնց որ եմ, էլի մի քիչ ռուսեր եմ խոսում։ Հիմա բայց արի անունդ ասա։ Հետո Հա, իմ անունը Տինայա։ Տինա, Տինա, որտեղ ես ապրում։ Բելգրադ, Ռուսաստան։ Բելգրադ, Ռուսաստան։ Տինա, շուտով ես ապրում այնտեղ։ Փասեքլա, ասեմ, ինչի ենք զանգել։ Երեխա, здравствуйте։ Բարև հրաշք, բարև սիրուն։ Ոնց ես։ Ամենա սիրտի դեն рождения։ Ինչ ասես։ День рождения, цунунда։ Когда? Когда? Вот сейчас, сейчас. Смотри, специально для тебя. Армянский понимаешь? Да. Тогда я на армянском буду петь для тебя. Как твое имя? Вика. Вика. Смотри, Вика, слушай.
Բայց այսօր քո ծնունդն է մեծացել ես դու արդեն, իսկ արջուկն ու նապաստակը թողներեն, թողներեն, որ այսօր քո ծնունդն է մեծացել ես դու արդեն. Լավ էր, Վիկ? Спасибо. Դա ինչ ես ժպտացիր, Վիկա ջան, մի հատ այնպես տխուր դեմքով նստեցիր, նայեցիր ինձ. Ինչը վատարեցի, մեռնեմ սրտիդ. Вика, я что-нибудь не так делал? Почему? Все улыбайся, круто. Ай, вот так, Вика, улыбайся. У тебя красивая улыбка. Спасибо. А что ты хотела сказать? Ну давай, Вика, ма, скажи, что ты хочешь сказать? Ну говори. Я вас люблю. Меня? Да. Ой, Вика, спасибо огромное. Это самое... Эреха нина корцерет, петкасер, я маму люблю. Ничего, ми духарнови. Тога эреха нинзе сирохо стаманыч. Вик, спасибо огромное, красавица. Я желаю тебе самое-самое-самое хорошее. Спасибо. А тебе тоже спасибо. Тина! Ասեք, հա, կամաց։ Այս մի աղջիկն է, թերի երեխաներ ունեք։ Չէ, երկու երեխա ունեմ, ասեցին, մամ, զանգի պրիմոյ ֆիր, ասում է, մի պրիզնայսի տիբե վ լյուբվի։ Հենց էֆիր բրոժոկ եկա, որ պրիմոյ ֆիր ընկնում, էլ դուսով փախան, մենակ մնացի։ Ահա, Վիկ ջան, դի ասեմ, Վիկ ջան, Տին ջան, ամուսինը դոմա։ Нет. Нету ամուսինը դոմա։ А работает или как? Գիտակ ռսները ոնց է գնասում, մուշ աբյելսյա գրուշ, ոտ էտը ոտ վրանազ։ Մուշ աբրույքսյա գլուշ? Գրուշ, հա, հետո պիրիվոտը կնայք հասկանակ ինչ ասեցի։ Հետո պիրիվոտը տենամ հասկանամ ինչ ասեցիք։ А можешь признаться в любви? Ну, я хочу признаться в любви, հիմա նստած էտ էի մտածում, ասվամ օչերը դոր հասիտ признаться в любви, кому признаться в любви? И началось. Люблю детей, маму, папу, тетю, моркур, хоркур, курер, ахмед, сарин, сах, ашкарка. Сах, ашкарка. И тут гидак, а, дверь передача норнаю, мэм, шут-шут энг дузгал, эли прямой эфир. Инчлява ор сэнс банка, эли ор кара сэнс дузгас прямой эфир, у сэнс асэ сах, ашкарка, вор, если мо джаха сирю, мэм, люблю своих друзей, люблю весь мир, спасибо большое. Տինջան, спасибо тебе тоже огромное. Երեխայի ծնունդը եւս մեկ անգամ շնորհավոր, ամենալավն ու բարին, դու շատ սիրուն մամա ես, շատ սիրուն մամա։ Լավ եղեք, հարուստ եղեք։ Всё, до свидания. Ինչ որ բան եք ուզում ասեիք։ Ես ուզում եմ ասել, որ իմ երեխու ծնվածորը էլի ամենալավ ծնվածորներ, որ Ռաֆան պրիմում էֆիրի спел ей песню. Это вообще, ты даже подпишись, всё было. Зри, вообще бесплатно. Хазари гнать, а сказать? Ха, рассказывай. Окей, Тинджа. Спасибо. Пока, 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 пока. Так, Жоговурджан, да? Сенс банерали нум, цынунделем шнурабурум, еркумем, цынунделем шнурабурум, амуснучан арачакнер волинума, если тенц лав банерем асум, ете им хагортман шарджанакнум, инчвор мейка амуснана, ес нранц арсанике кварем, Ես դիկը լավ բաներ եմ ուզում անեմ, բայց այսօր իմ ծնունդն է։ Ժողովուրդ ջան, արի ամուսնանանք մեր ուղիղ եթերում եւ մենք տեսնենք ու մետ ենք ապաստատում եւ ով է այն երջանիկը, ով որ պետք է այս պահին սիրո խոստովանություն անի։ Սպասենք մի փոքր, տեսնենք կմիանան մեզ, թե չեն միանա մեզ, շանտեղ կդնեն մեր ուղիղ եթերը, չեն դնի շանտեղ մեր ուղիղ եթերը։ Ուտենց, չէ, մեզ շանտեղ չեն դնում, Ժողովուրդ ջան, տեսնում եք, մեզ շանտեղ չեն դնում եւ շատ խնդրել Ռաֆ ջան, հել գնանք քնենք։ Կարող եք օպում քունը որ տանում ա Ժողովուրդ ջան։ Դու կարող ես գնալ քնել, ես ձեզ բարի գիշեր եմ մաղթում, բայց օպում քունը որ չի տանում, նույնիսկ այս ժամին մենք կարող ենք նրանց հետ կապ հաստատել եւ տեսնենք թե ինչ է գալիս մեր գլխին։ Ով է մեզ սիրո խոստովանություն անում, ով է ուզում ուղի եթերում իր ամուսնուն ասել, որ իրեն շատ է սիրում։ Վաո, ինձ միացավ, Ռաֆո, մի վարկյան,
Իվարքյան։ Ես սպասում եմ, չէ՞, ես կսպասեմ։ Ես գիտեմ, որ դու սպասում ես։ Չէ, չէ, կդել, ես քեզ էլ եմ։ Դու ինձ էլ։ Օ՜, բարև ձեզ։ Օ՜, բարև։ Ես չեմ ավատում։ Ես մեկ ինձ գլա Ռաֆո Յուսուփ քյոթ։ Էդ ի՞նչ է։ Ես չգիտեմ ինչ, բայց ես սպասում էի, որ դու սպասում էիր։ Այո։ Դու որտեղից ես մեզ այդ կապ հաստատել, հրա այս։ Ես Հոլանդիայից։ Դու Հոլանդիայից։ Բարև։ Ու ես առաջի օրվանից սպասում եմ քեզ իմ փոքր հրաշքի հետ։ Այս շիշը ոնց չի նկատել այս կան ժամանակ։ Իմ աղջիկս 9 տարեկան է ու ձեզ շատ սիրում է, շատ։ Ապրես։ Ապրես, իսկ քո անունը կասես մեզ։ Ես Էլմիրան եմ։ Էլմիրա, օ։ Շատ ճիշտ է։ Էլմիրա, մի վախեցի, չէ, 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 մի խառնվի արա, Էլմիրա։ Չէ, չվանվել, բացատրի։ Չէ գնացել այդտեղ, որտեղ եք դուք։ Ապրում եմ Հոլանդիայում։ Արդեն 20-21 տարի։ 20-21 տարի։ Ամուսինը հայ է։ Ամուսինս հայ է։ Հայ է։ Շատ եք սիրում։ Մաքուր հալալ զուլալ Կիրովականցի։ Կիրովականցի։ Հայալա։ Շատ եք սիրում։ Ես Էջմիածնացի։ Ազեմյաց եք։ Շատ։ Ես գիտեմ, որ ես եմ լակեմ դրա համար քեզ նայում եմ։ Հրաշք, լդու ինձ ասա։ Ու գիտես ինչի համար եմ սոսում։ Հլա ասա, ինչի համար ես ասում։ Անկեղծ ասեմ։ Անկեղծ ասեմ։ Ապրել եմ 18 տարի Հայաստանում։ Ու իմ սաղ կյանքում չեմ եղել կինոթատրոնում, չեմ մասնակցել, չեմ նայել ոչ մի բան։ Ու հիմա, ասես որ ես նայում եմ, այստեղ արդեն շատ սիրել եմ թատրոն, ամեն ինչ, այն մարդկանց, ովքեր այս սերեջերմությունը տալիս են մեր ժողովրդին, ու ափսոսում եմ, որ չեմ կարողացել այսքան ժամանակ մասնիկ լինել, գոնե մի մաս ձեր սիրո թատրոնին, լուրջ եմ ասում։ Երբ որ ես Հոլանդիա եկել եմ ներկայացումով իմ ստենդափով, բայց դուք ինձ այդ ժամանակ որ չեք ճանաչել, շանտեր չեք դրել, չեք եկել, փող չեք տալ։ Չէ, չէ, նո, նո, այս հաջորդ անգամ որ գամ, հաջորդ անգամ որ գամ, սպասի, սպասի, ես ճիշտ եմ։ Ոնց ես գամ կգաս։ Դե ես աշխատում էի այդ օրերին ու ես չկարեցա գալ։ Ես հաստատ որ ես եկել էի։ Այո, ես գիտեի ու այն ժամանակ որ չկարես լայֆերը, շատ հետաքրքիր չէր թվում։ Հիմա ինձ ծանոթ մարդ են, գրում են Էլմիր դու վերջն ես։ Հա, օքեյ, ես շատ պարզ ու հասարակ մարդ եմ ու գիտեմ որ վերջնա, բայց կարելի է այն մարդիկ, ովքեր որ հերոյ են, կարելի է մի քիչ պարզ լինել, մի քիչ հասարակ, մի քիչ էլ մաքուր իրանց։ Ինչը որ չեն կարել, չեն կարել։ Ես ափսոսում եմ։ Ոչինչ, բայց ու բանը սխալը կուղես, կգաս անպայման ներկայացնեմ։ Գամ Հայաստան, որ թատրոն գնամ, ճիշտ է, կարելի է, ինչի՞ չէ։ Հայաստան անպայման կգաս ներկայացնեմ, որովհետև այդ դրական լիցքերը, որ կարողանում ենք մենք դերասաններս փոխանցել, այս վիրտուալ այդքան չի փոխանցում, բայց որ գալիս ես թատրոն, դեռ մի հատ ուրիշ աշխարհ, դեռ մի հատ հրաշք, դեռ մի հատ ուրիշ բան։ Բա ոնց որ բան ենց ես խոսում մարդկանց հետ, այդ պահ այդ խաղը, այդ էլ է մի տեսակ խաղ, որը մասնիկ է թատրոնի, որը որ մարդկանց լիցքերից, չգիտեմ, լիցքաթափումը գովելի է, շատ շատ գովելի է։ Օքեյ, հարազատ, դե մի հատ սիրո խոստովանություն արա, որովհետև մեր հաղորդման ֆորմատը սիրո խոստովանություն, ամուսինս վերևից ի՞նչ էլ ներքև ուզում է։ Չէ, չի գա։ Ինչի՞ չի գա, ասա թող գա։ Չէ, չէ։ Ասա ես եկ կյանքին մեռնեմ, դե կյանքին մեռնել չգիտեմ, բայց չի գա հաստատ։ Չի գա։ Ինքը շատ հեռու է համ թատրոնից։ Դե հիմա մի հատ ամուսինս սիրո խոստովանություն արա։ Դե մի հատ ամուսինս հիմա սիրո խոստովանություն արա։ Ինքը գիտի, որ ես իրա շատ սիրում եմ, շատ։ Մենք գիտենք։ Էսքան մարդ գիտի 4000 հոգի մարդ 4000 հոգի ասա որ դրան շատ է սիրում ես իրոք շատ եմ սիրում իմ ամուսնու շատ շատ ես ունեմ երկու հրաշք բալիկ որի համար աստծո ու իրանից անչափ շնորհակալ եմ դա էս շնորհակալ որ դուք այտենց լավն եք ու այտենց լավ ընտանիք եք ու ունեք երկու հրաշք բալիկ ես եմ շնորհակալ ձեզ դրա համար ապրեք Մեսի որ միացեք, ճիշտ ասես, չես փասում։ Ես ուղակի։ Ես էլ լուրջ եմ փասում, չես փասում, գժվում ես, լուրջ եմ ասում։ Մի անգամ անպայման Հոլանդիա որ գաք, ես գալու եմ։ Անպայման ես կսպասեմ ձեզ, ես ձեզ մաղթում եմ երկար-երկար տարիների կյանք, մեկ բարձի ծերանակ ու ապրեք երկար-երկար տարիներ ձեր երեխաների, բարեկամների ու հարազատների հետ միասին։ Ամուսնու մեր իմ կողմից ջեմ բարևներ, ծավալ տանը։ Okay. Շնորհակալ եմ շատ, շատ։ Միստի բարի գիշեր ձեզ, շնորհակալ եմ։
Դասը Ռափո ջան, ինչ ես գնացել մտել մարդ կան ստաները, ինչ ես ուզում, ինչի համար ես անում դա, այդ մարդիկ այդ ջանին քնած էին, հազար ու մի բան կա, է, սահմանում ես ես տող վրա, սթրվի տեղը տելին, ինչ ասես բանը, մտնում ես մարդ կան ստորում, զորով ասում ես, ասեմ, որ դու սիրում ես, ինքո այդ մարդը չի ուզում, ասի, կրված են, չո մի այդ բան կա, մտնում ես, մի բան ասա, ով ես դու ասա, ով ես դու ասա, Alo Bahret, alo Bahret. Ay. Ne oluyor? Մենք ձեզ չենք խանգարում. Անում ես քներից, ասում ես ձեր խոստովան եք, մի բան ասեք, ինչ ես սթրվի տեղը դեպի։ Ռափո, չունենամ քեզ, տեսա ինչ համար ես։ Ահա։ Ալո։ Ռափո ջան։ Քնած էիր ցավը տանում։ Չէ, ախպերս, քնած չէի։ Իս որտեղ ես։ Քաղաք։ Ինչ ես անում այս ժամին քաղաք։ Տղերքին, տղերքի հետ նստած բան ենք խոսում, ախպերս։ Լավ են տղերքը։ Բաղ լավ են, ախպերս։ Լսի ախպեր, մի սարոյի հետ ո՞նց կարանք խոսանք։ Ահա, դա լուրջ պրոբլեմա։ Սարոյի հետ խոսալը, դա մի քիչ պետք է ի՞նչ խոսաս Սարոյի հետ։ Ես ուզում եմ նա զանգեմ, երկեմ, ինգեր չեմ կարում։ Իմ էֆիրում երկի, մեռնեմ կյանքի, Սարոն նայում է։ Չէ, ախտերը Սարոյի էֆիրում եմ ուզում երկեմ։ Հա, դա պետք է Սարոյին զանգեր, դու սխալ մարդ ես զանգի, ցավը տամ։ Դա Սարոյին պետք է ուղարկես, մեռնեմ սրտի, անունդ կասես ինձ մի հատ, ցավը տամ։ Անունս Կարեն ախպերս։ Կարեն ջան, շուտվանից ես երկում, դե նոր ես սկսել։ Ճիշտ ասած ուզում եմ մի քիչ Սարոյի հետ պարապեմ երկել, էլի ախպերս։ Հասկացա, հասկացա։ Ուրեմն պետք է փորձես անընդհատ Սարոյին, միանա Սարոյի լայ։ Ախպերս, երկու ամիսա փորձում ենք, չեն կարում ընդնենք։ Հասկացա, Կար ջան, հասկացա։ Հարազատս, չգիտեմ, ես քեզ հնարավորություն կարամ տամ իմ էֆիրում երկես, թե որ հետո իմ YouTube-ով արդեն Սարոյին ցույց կտամ, ու տենանք ինչ կարա լինի։ Լավ իմ ախպեր, որ Սարոյին տենաս ջերմջեմ բարևի, ախպեր ջան։ Եղավ, մեռնեմ սրտիդ։ Դու էլ ախպերներին ջերմջեմ բարևներ։ Բարի մեր ցավը։ Շատ-շատ մերսի։ Լավ է, տղեկ ջան։ Քեզի լավ եթեր ենք ցանկանում, ախպեր։ Մերսի, մեռնեմ ձեր կյանքի։ Դու բարի գործ ես անում, շատ լավ գործ ես անում, ախպեր ջան։ Ախպերը սաղ ձեր համար ցավները տանեմ։ Մերսի, ախպեր ջան։ Անջատի մենք էլ հանգիստ եթանք նստե քեզ ենք նայեմ, ախպեր։ Հա, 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 ես անջատ եմ, մեռնեմ կյանքի։ Անջատ եմ ես, ցավը տանեմ։ Լավ է, ախպեր։ Ահա, ժողովուրդ ջան։ Գնում եք։ Հիմա մի բան հարցնեմ։ Անջատեմ գնաք քնեք, թե անջատելը մնամ էֆիրում։ Ահա, ժողովուրդ ջան։ Հլա ասեք ինձ, մնամ էֆիրում, թե ո՞նց ենք անում։ Հիմա շատեր ինձ գրում են, Ռափո ջան, անջատի գնանք քնենք, մեր Կարեն ախպերն էլ ասում, ախպերս, անջատի գնանք հասնենք տուն։ Այն մարդկանց տուն մտան քնած էին։ Ես չգիտեմ, ես երկու քարի առանց եմ, ես չգիտեմ, ասես ինչքան կարամ շարունակեմ։ Ահա, մնացեք, մնացեք, մնա, դեսպային 4700 հոգի մեզանա եմ, ժողովուրդ ջան։ Գնալ կլնի էլ։ Այսքան մարդկա չունի բան, տենց։ Հասկանում եք։ Հիմա լավ, տեսնենք հլը հաջորդ մեր մասնակիցն ով է ու տենանք ով է ուզում մեր հետ կապ հաստատի ու տենանք ինչ ա ուզում ասի։ Սեր ա ուզում խոստովանի կամ ինչ ա ուզում ասի։ Ալո։ Ալո։
ուղղություն քնածեք, թե մատը միամիտ կպավ քնածվախ։ Հա, հասկացա։ Օքեյ, լավ, չխանգարեմ, ցավը տանեմ, նայ, դժա ախպերս, դժա մեռնեմ սրտիդ։ Ինձ գրում են, բա ինչի տղաներին չեք միանում։ Տեսեք, ժողով շատ տղաներին միանում ես, չէ խոզում էդ։ Դրա համար մենք տղաներին չենք միանում, այլ միանում ենք աղջիկներին կանանց, որովհետև կանայք ավելի տենց, կանայք էլ տենց անջատում են մեր էֆերները։ Մարդ չգիտի։ Լուրջ եմ ասում, արդեն ընկայ 4 քարի արանքը, ժողովուրդ ջան։ Մնամ, գնամ, խոսեմ, ինչ անեմ, ոնց անեմ, ինչի մար, ուշիմ ես լիկես ես բաներ կայն է, ժողովորդ, տեսնենք հաջորդնալ է, մենքին կարում մեմ ուղարկեմ։ Բարև ձեզ, Ռաֆոյան։ Բարև ձեզ, հազար ներողություն, ձեր Wi-Fi-ը վատնա, դուք ահան հիմա լավացա, մնացեք, այսես մնացեք։ Լավ, ում հետ եմ խոսում։ Ամերիկայից, անունս Կլարայա։ Կլարա, ամերիկայից եք։ Այո, Լոս Անջելես, Գլենդել, Նորդ Հոլիվուդ։ Բրբանկ, Գլենդելի։ Դավոյին գիտեք Բրբանկից։ Շատ դավոներ կան Բրբանկում երևի։ Անձամ չգիտեմ, բայց հանրապես ես դեմ շուտերը հետևում եք էֆիրները բան իրանց տենց։ Ներկացումներին բան գնում եք։ Այսքան ձեր շոուն, որ արել էիք Լենդելում, նա քրսենթա եկել էինք ամբողջ։ Հասկացա, իմ շոուն նայեցիք։ Այո, շատ մեծ հաճույք ստացանք։ Ինչ տոմս էիք առել։ Գները չեմ հիշում, երևի միջնեք, բայց էլի մոտիկ եք նստեք։ Դուք հող եք ծախսել, ոնց կարաք չիշեք։ Մի դե ասեք էժան ենք առել, մեն $40-ով դեն ենք առել։ Մենք ձեզ էժան չենք անայինք, այդքան ճանապարհ կտրել եք էլ որ։ Կլարա ջան, ամերիկա շտպանից եք ապրում։ 27 տարի։ Այո։ Այո, երաշխիք, անուն ի՞նչ է։ Էրիկ։ Ամուսնուն շատ եք սիրում, Կլարա։ Շատ։ Քանի գնում է ավելի։ Քանի գնում է, շատ լավ է, որ շատ եք սիրում։ Իսկ կարող եք ուղիղ եթերում ձեր ամուսնուն սիրո խոստովանություն անել, համարձակություն ձեր մեջների եւ դուք ձեր ամուսնուն ասեք այ խոսքը։ Ես համարձակություն չունեմ, միշտ ունեցել եմ, այդ խնդրը չի եղել, ես ինքը գիտի, սա գիտեն, ես ինչքան եմ սիրում իմ ամուսնուն։ Ինձ շատ, իմ բնավորությունը շատ հայկական են, զուսպ աղջիկներից չեմ, ես սիրում եմ, որ համարցակ ամեն ինչը սենց հավեսով ջիգարով տեղը տեղին, ու ինքը գիտի, ու ինքը գնահատում է, ու ես իրան դրա համար սիրում եմ շատ, ու հույսով եմ, որ ինքը կգնացում հիմա գնացել է գործի, գնայի։ Եթե չնայի միամիտ էլ, մեր YouTube-ի պաշտոնական էջ դեպուտատի շոուը, Կլարա ջան, անպայման Ռաֆո ջան, սառնարան է հետևը։ Այո, ի՞նչ կա, չկա։ Վայ, էսի նե։ Ապրում եք, էլի։ Էսի ոնունդը։ Ապրում եք, բայց չան եք Ամերիկա եք եթե որ։ Լիքը լցել են, պոլնի, առել են, դասավորն են, լցել են, սաղ, նայք, ինչքան բան են ուտելու։ Հեսա ես Ամերիկայի դեմքի տղեկը նայում են, էլի Դավո ենք, բան, սա Արմուշ ենք, բան, ես հեսա բան կանեմ, ձեր հասցեն գրեք, թող գան մի քիչ ձեր տուն, էլի ցավը տանեմ, վաղը, բան։ Լուրջ եմ ասում, թողում այրանք է բացել ապրում, իմ իմանալով։ Զանգել եմ սաղի հետ, զգացել եմ շատ տահավոր վիճակ այնց մոտ։ Ձեր սառնանը տենալով նախ մեծ է, ձեր սառնանը երկրորդել բոլորին գերիքի։ Բոլորին հավաքեք ձեր տուն կերակրեք, էլի խնդրում եմ։ Այո, հիմա կաթայ եմ սարսում։ Տղեկ, դեմքի տղեկ, Արմուշ, վաղ, ով էր, որ ես պահին կա։ Համեցեք, գնացեք, գնացեք, կերեք, կարա, գնացեք, կերեք, հալի արեք, կարա, օրս նայք, ես էլ չգիտեմ դրանց ինչ անեմ։ Ռաֆո ջան, միատ մեծ խնդրանք ունեմ։ Դեքորս տղայի 18-ամյակն ա, դպրոցը ավարտում ա,
ու ոչ կարողացել է ավարտական ունենա այս դրության պատճառով, ուզում է եթե կարողաս մի հատ մաղթես, ասես happy birthday Շանթ։ Հետասիր էլի ցավը տանեմ։ Շանթ։ Իմ տեղը։ Շանթ։ Դե Իրան առանձին ասեմ։ Շանթ happy birthday։ Այսօր դու փրկար դրոց շանթ։ Հեսած ես նողները քո հաշվի։ Բանկից փողել կհանեն։ Քեզ միած ստից Քեմրի կառնեն, մնացածը կուղարկեն Հայաստան շանտ իրենց բարեկամներին։ Լավ է։ Մերսի Ռապոդա։ Մերսի բոլորին, բոլորին Հայաստան։ Եթե միամիտ պատուաներին քարով խփեն, ես այսօր գիշերը ձեր տունը ոնց հասկանեմ առիթա։ Եթե միամիտ բարերով պատուաները խփեն, հանկարծ բան չանեք, դա մեր տղեկն են, ընկերներս են, դեմքի տղեկ, արմուշ ենք, բան։ Ամոյմա։ Հա, կգան։ Ես վստահ եմ, կգան։ Կարող չխփեք, կանչեք տուն, կերակրեք, սիրեք իրանց, մի բան արեք, որ հետո ես գամ Ամերիկա, ասեմ, ես որ չլեի, դուք սոված կմնայիք, էլի մի բանով կփծտեմ, էլի հասկացար։ Ցավը տանեմ։ Այո։ Ամոյմա, մեծ աչիկով, մենք սպասում ենք բոլորին։ Եղավ Կլարա ջան, դե։ Արայ, մերսի։ Լավ եղեք, ստեզություն, ստեզություն, ստեզություն։ Բարի, բարի գիշեր։ Ահա, ժողովուրդ ջան, լավ, արդեն շատ ուշ է։ Ես ձեզ մաղթում եմ բարի գիշեր, գնացեք, քնեք, հանգստացեք։ Ես էլ գնամ, մի քիչ պարկեմ, քնեմ, հանգստանամ։ Շնորհակալություն, որ այս երկու ժամը ինձ հետ էիք, շնորհակալություն, որ երկու ժամ կապ հաստատեցիք, շփվեցինք միմյանց հետ։ Սիրո խոստովանություն արեցիք, եւս մեկ անգամ կրկնում եմ բոլոր նրանք, ովքեր որ կփորձեն մեզ հետ կապ հաստատել, կարող են տենց ուղակի հետեւել իմ Instagram-ի պաշտոնական էջին եւ ստորիներով դուք կտեսնեք, ես բոլորն եմ լայվ մտնելու, բացի Սարոյից, որ Սարոյի հետ մենք ժամանակ առ ժամանակ լայվ ենք ունենում։ Արի ամուսնանան, կարող եք զանգարել եւ ձեր սիրո խոստովանությունը անել ուղիղ եթերում, ում եք ավելի շատ սիրում կամ ում եք կարոտել։ Եվ ասեմ, որ մեր YouTube-ի պաշտոնական էջին կարող է գրանցվել, դեպուտատի շոու պաշտոնական էջին, այնտեղ հետաքրքիր անակնկալներ աշուտով ձեզ սպասում, շատ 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 հետաքրքիր անակնկալներ, եւ բոլոր նրանց, ովքեր որ հետո կգրեն, բա մենք չենք իմացել, բա մարդս խոսած, բա անկերս խոսած, բա կջնջեք, բան, մենք չենք ջնջում, այլ ոչ մի բան, որովհետեւ այտենց մի քանի հաղորդումներ ջնջել ենք սիրելի հետևորդներ, բայց չի կարելի YouTube-ից շատ բաներ ջնջել, որովհետև մենք էլ այտենց ենք փող աշխատում։ Ոբաթե աշխատում ենք։ Լավ եղեք, առողջ եղեք,